Մեր երկաշարժից հետո 5 հոգով ընկերներ ենք մենք մոտիկ, ընկերներ ենք, այսինք է մեկ ամուսնացած էլ չէր, մենք որոշեցինք, որ ինչով կարող ենք, ինչ-որ ձև է ազգին օգտակար լինել, արդեն 40 տարեկան էինք, բայց որոշեցինք, որ լելի երեխան է, ինձ համար ծնվեց Տիգրանը, են միշտ ենք երսել, որդի ունեցավ, են միշտ է, այնպես որ ինչ-որ տեղ մեր իղձը ցանկությունը հետ իմաստով կատարվեց. 2008 թվականի մարտի 1-ին ցուցարարները հավաքվել էին Միասնիկյանի արձանի մոտ։ Ուղղակի իրանց բողոքի ձայնն էին արտահայտում, որպեսզի այս երկրում տիրի արդարություն։ Այս էստեղ ես մասում 2008 թվականի մարտի 1-ին ներքին զորքերի ոստիկանությունը ուղղակի դիմահար գնդակարեց իմ որդուն Չերեմուխա 7 տեսակի զենքով։ 5 ժամ կենթանում մնալուց հետո 3-րդ հիվանդանոցում ուշքի չկալով մահացավ։ Ինչներ իմ տղայի մեղքը, որ գնդակարեցին, անուն նրա, որ նա դուրս էր եկել ցույցի, պահանջելով արդարություն, ազատություն այս երկրում։ Ինչ կրակեցին ձեր կարծիքով։ Դե որտեվ վախենում էին ժողովրդից, դրա համար կրակեցին։ Երկու 2008 թվականի մարտի 1-ին Հայաստանի մայրաքաղաք Երևան նահավոր ողբերգություն ապրեց։ Առիթը փետրվարի 19-ին նախագահական ընտրություններն էին։ Պատճառը Հայաստանում ստեղծված այն համակարգը, որը բացառում էր քաղաքացիների ազատ կամքի որևէ դրսևորում։ Տարիներ շարունակ ընտրությունները փոփոխություն առաջընթաց ապահովելու փոխարեն խորացնում էին ժողովրդի և իշխանության միջև առաջացած անդունդը, դառնում հուսահատության և երկիրը լքելու պատճառ։ Կարելի է մտնել յուրաքանչյուր մինիմալ ապրող հայ օջախ ու տեսնել այդ ընտրությունները, անարդար անցած ընտրությունները, ուր են տարել մեզ։ Ընտրություններից հետո մարդիկ դուրս եկան փողոց իրենց ձայներին տեր կանգնելու համար, որովհետև արդեն իմ կարծիքով բոլորը, ինչպես նաև մեր ընտանիքը, ձանձրացել էր խաբված լինելուց։ Ես եղել եմ նախագահական ընտրությունների ժամանակ հանձնաժողովի անդամ, ես տեսել եմ ինչա կատարվում, դրա համար ես ընտրություններին չէի հավատում։ Ինչ էր կատարվում, լցոնումներ էր կատարվում, ու որևիցե մեկը դրանց դեմը չէր առնում։ Մեր երկիրը դեռ այդ մակարդակի չի, որ կարողանա այնպիսի ընտրություններ անցկացնել, որ առանց ցնցումների լինի։1998 թվականից նախագահի պաշտոնը զբաղեցնող Ռոբերտ Քոչարյանի կառավարման երկրորդ ժամկետն ավարտվում էր։ Նա պատրաստվում էր նախագահի աթոռը փոխանցել Սերժ Սարգսյանին։ Մի մարդու, ով վերջին 10 տարվա ընթացքում եղել էր ազգային անվտանգության ծառայության պետ, անվտանգության խորհրդի նախագահ, պաշտպանության նախարար, իսկ 2007-ից զբաղեցնում էր վարչապետի պաշտոնը։ 2008-ի փետրվարի 19-ին նշանակված նախագահական ընտրություններն ըստ էության ձևական միջոցառում էին լինելու։ Իշխանապողություն նախատեսված չէր։ Պետք է լիներ վարչապետի և նախագահի աթոռների փոխանակում։
Երկուսն էլ վստահ էին, որ սցենարն աշխատելու է անխափան, քանի որ ընդդիմությունը պարակտված էր և չկար առանձին մի գործիչ, ով կկարողանար խանգարել այս ծրագրին։ Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին մոռացել էին։ Ոչ, նախագահը զբաղվում էր նախագահի գործով, ճարտարապետը։ Նրան համարում էին սիմվոլ և տեղադրում պատմության մեջ։ 2007 թվական 21 սեպտեմբերի 1998-ի հրաժարականին հաջորդած տասնամյա լռությունից հետո քաղաքական ասպարեզ է վերադառնում Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Իշխանության վերից վար կոռումպացված հանցագործ մի վարչակազմ, նա տալիս է իշխանության գործող համակարգի գնահատականը, անվանելով այն ավազակապետական բուրգ, որի հարաբերությունները կարգավորվում են ոչ թե օրենքներով, ոչ թե ժողովրդի կամքով, ոչ թե քաղաքական երկխոսությամբ, այլ գողական աշխարհի կարգ ու կանոնով։ Ընդդիմադիր բոլոր ուժերին Տեր-Պետրոսյանը կոչ է անում գալիք նախագահական ընտրություններից առաջ համախմբվել և միասնական ուժերով երկրում վերականգնել ժողովրդավարական մեխանիզմներն ու հաստատությունները։ Ընդդիմության մի մասն ընդունում է միասնական ճակատ ստեղծելու առաջարկը. Հայաստանի ժողովրդական, հանրապետություն, սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությունները, Հայոց համազգային շարժումը և շուրջ երկու տասնյակ այլ կուսակցություններ ու հասարակական կազմակերպություններ միանում են Տեր-Պետրոսյանին։ Ընդդիմադիր դաշտում գործող քաղաքական մյուս ուժերը՝ ազգային միաբանություն, ազգային ժողովրդավարական միություն, օրինաց երկիր, նախընտրում են պայքարել առանձին, յուրաքանչյուրն իր տեխնացույով։ Ընդդիմադիր մասնակցության հայտ է ներկայացնում նաև իշխող կոալիցիայի մաս կազմող հայ հեղափոխական դաշնակցությունը։ 2007 թվական 25 սեպտեմբերի Լևոն Տեր-Պետրոսյանի հայտնությանն ու տված գնահատականներին արձագանքում է գործող նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Եթե առաջին նախագահը մտնի քաղաքական պայքարի մեջ, ապա ինքը դառնալու է շարքային ընդդիմադիր գործիչ բոլոր այս ամենից բխող հետևանքներով։ Նախագահական բարձունքից հնչած այս արձագանքն ընկալվում է որպես հանձնարարություն, որն ընդունում են ուժային կառույցներն ու իշխանական քարոզչամեքենան։ Ամեն ինչ արվում է Տեր-Պետրոսյանի հրավիրած հանրահավաքը խափանելու համար։ 2007 թվական 23 հոկտեմբերի ոստիկանները փորձում են կասեցնել հանրահավաքի մասին իրազեկող թռուցիկներ բաժանող ակտիվիստների երթը։ Չնայած դրա օրինականությանը, ակտիվիստների նկատմամբ կիրառվում է բռնություն, մի մասը ձերբակալվում է։ Տեր-Պետրոսյանը գալիս է ոստիկանական բաժանմունք և պահանջում ազատ արձակել նրանց։ Կեսգիշերն անց ակտիվիստները դուրս են գալիս ոստիկանատնից։ Շարունակել պայքարը միշտ և բոլոր հանգամանքներով։ Մենք կարող են ձերբակալել, մենք կարող են կալանավորել, բայց մենք պատանդի կարգավիճակով պահել պիտի չկարողանան։ Մեր ընտանիքները, մեր բարեկամները, եթե ուզում են ինչ-որ բան անեն, պետք է դուրս գան փողոց և պայքարեն։ Հոկտեմբերի 26-ի բազմահազարանոց հանրահավաքում Տեր-Պետրոսյանն ինքն իրեն հայտարարում է նախագահի թեկնածու, ընտրությունները դիտելով որպես ազատ, ժողովրդավարական երկիր կերտելու շանս։ Առաջիկա նախագահական ընտրություններում կա այդպիսի պետություն ստեղծելու հնարավորություն, և այս անգամ հայ ժողովուրդը այդ հնարավորությունը կորցնելու իրավունք չունի։ Նրանց բերեցինք նոր օրվա երազներ,
Հայաստանում սկսվում է քաղաքացիական զարթոնքի մի շրջան, երբ տիրող իրավիճակից բողոք ու զայրույթ արտահայտելուց զատ, մարդիկ փորձում են ձևակերպել իրենց երազած պետությունը։ Թվական 3 նոյեմբերի Տեր-Պետրոսյանը հանդիպում է Երևանից և մարզերից հավաքված 1700 երիտասարդ ակտիվիստների հետ։ Նրանցից մեկի հարցին, թե ինչպես է պայքարելու ընտրակեղծիքի դեմ և ինչպես է պաշտպանելու իր ձայները, առաջին նախագահը պատասխանում է հարցով. Ինչ նկատի ունեք պայքար ասելով? Մենք օրենքի ոչ մի խախտում մեր կողմից թույլ չենք տալու։ Ոչ մի, դրա կարիքը չունենք։ թվական 16 նոյեմբերի Երկրորդ հանրահավաքը դառնում է Տեր-Պետրոսյան ընդդիմադիր առաջնորդի հեղինակության և վստահելիության վկայությունը։ Ընդդիմադիր մյուս տեխնացուներին նա ևս մեկ անգամ կոչ է անում միանալ համաժողովրդական շարժմանը։ Մեզ պարզապես օգտագործեք որպես գործիք հանցավոր վարչախմբից ազատվելու և իշխանության ձգտման ձեր օրինական իրավունքը իրացնելու նպատակով։ Միայնակ հաղթելու և հասարակության կյանքում որևէ փոփոխություն անելու չնչին շանս չունենալով, Արտաշես Գեղամյանը, Վազգեն Մանուկյանը, Վահան Հովանիսյանը և Արթուր Բաղդասարյանն առաջադրում են իրենց տեխնացությունները։ Ավելի ուշ պատասխանելով Ազատություն ռադիոկայանի թղթակցի հարցին, թե հնարավոր է, որ այդ գործիչները միանան Տեր-Պետրոսյանին, Սերժ Սարգսյանը հեգնում է. «Մենք մեր հաճախորդներին լավ ենք ճանաչում»։ 2007 թվական 1 դեկտեմբերի Սկսվում է 2008 թվականի փետրվարի 19-ին կայանալիք նախագահական ընտրությունների տեխնացուների պաշտոնական գրանցումը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը նախագահի տեխնացու է գրանցում Հայաստանի Հանրապետության 9 քաղաքացիների։ Հասկանալով, որ ընտրակեղծարարության ավանդական մեթոդները, լցոնումներ, ընտրակաշարք, վստահված անձանց ու դիտորդների ահաբեկումներ, կեղծ հաշվարկ կարող են արդյունավետ չլինել, իշխանությունները որոշում են ընդդիմադիր տեխնացուին չեզոքացնել մինչև ընտրությունները։ Ես հավատում եմ նրան, բոլորին կոչ եմ անում։ Դրա համար կիրառվում է 4 գործիք. քարոշչություն, սոցիոլոգիա, ալածանք և այլ չմիացած ընդդիմադիրներ։ Ըստ Երևանի մամուլի ակումբի հրապարակած տվյալների, 2007 թվականի հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին հիմնական մրցակից համարվող տեխնացուներ Սերժ Սարգսյանի և Լևոն Տեր-Պետրոսյանի գործունեությունը լուսաբանվում էր հետևյալ համամասնությամբ։ Դրական Սերժ Սարգսյան 218, Լևոն Տեր-Պետրոսյան 16, բացասական Սերժ Սարգսյան 16, Լևոն Տեր-Պետրոսյան 404, չեզոք Սերժ Սարգսյան 1504, Լևոն Տեր-Պետրոսյան 468։ Ընդդիմադիր տեխնացուն, սակայն, չէր ընկճվում մրցակցային անհավասար պայմաններից։ Հանրահավաքների, ելույթների, հարցազրույցների տեսագրությունները 100,000-ավոր օրինակներով տարածվում էին Երևանում ու մարզերում, տեղ հասցնելով ընդդիմության ծրագրերն ու նպատակները։ Քարոշչական այս աշխատանքի շնորհիվ Տեր-Պետրոսյանի հրավիրած հանրահավաքները դառնում էին ավելի ու ավելի բազմամարդ։ Մինչդեռ սոցիոլոգիական հարցումները հակառակ պատկերն էին արձանագրում։ Հարցվածների մոտ 60%-ը հրաժարվում կամ վախենում է արտահայտել իր կարծիքը, ինչը նշանակում է, որ նրանք մտադիր չեն քվեարկելու Սերժ Սարգսյանի օգտին, այլապես վախենալու պատճառ չպիտի ունենային։ 2007 թվականի սեպտեմբերի 21-ից մինչև ընտրությունների օրը, 2008-ի փետրվարի 19-ը, իշխանությունների կողմից հետապնդվել են համաժողովրդական շարժման 100,000-ավոր մասնակիցներ։ Բռնարարքներ, ձերբակալություններ, հարկային ապօրինի ստուգումներ, աշխատանքից հեռացնելու հրամաններ կամ դիմում գրելու առաջարկներ։ Այս ամենը կիրառվել է միայն մեկ տեխնացուի կողմնակիցների և համակիրների հանդեպ։
Նախագահական ընտրությունների մասնակցող տեխնացուներից ոչ մեկը նման վերաբերմունքի չի արժանացել, թեև նրանցից 7-ը հանդես էին գալիս ընդդիմադիր դիրքերից։ Այլ կամ չմիացած ընդդիմադիրների ներգրավումն ընտրապայքարի մեջ Տեր Պետրոսյանին չեզոքացնելու ծրագրի կարևոր տարերից էր և ուներ 3 նպատակ։ Բաց այդ նպատակն ընդդիմադիր ընտրազանգվածին մոլորեցնելն էր։ Ծածուկ նպատակն այսպես կոչված ընդդիմադիրներին որպես քարոշչության միջոց Տեր Պետրոսյանի դեմ օգտագործելը։ Գաղտնի նպատակն արդյունքների այնպիսի դասավորություն ստանալը, որ Տեր Պետրոսյանը դրանք վիճարկելու հնարավորություն և իրավունք չունենար։ Համաձայն ծրագրի այս բաղադրիչի հաղթող տեխնացու Սերժ Սարգսյանին պիտի հաջորդեին օրինաց երկիր կուսակցության նախագահ Արթուր Բաղդասարյանը և հայ հեղափոխական դաշնակցության տեխնացու Վահան Հովանիսյանը, համապատասխանաբար գրավելով երկրորդ և երրորդ տեղերը։ Տեր Պետրոսյանը պետք է զբաղեցներ պատվավոր 4-րդ տեղը։ Իրականությունը, սակայն, դեպքերի բոլորովին այլ ընթացք էր խոստանում։ Ասում են, թե մենք իշխանություն տվող չենք, նրանք են ասում։ Իսկ կներեք, ձեզ ով է հարցնում, դուք տվող եք, թե տվող չեք։ Մենք միայն հարցնելու սուբյեկտը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է։ 2008 թվական 11 հունվարի Նախագահի տեխնացու Լևոն Տեր Պետրոսյանի մամուլի ասուլիսն անցնում է Լեփ Լեցուն դահլիճում։ Զանգվածային լրատվության միջոցների այսօրինակ հետաքրքրությունը ինքնին հերքում է նախապես հրապարակված հանրային հարցումների բոլոր արդյունքները։ Ես Սերժ Սարգսյանի սցենարները հոչ եմ մեկնաբանելու։ Ես ունեմ իմ սցենարը, ես իրականացնելու եմ իմ սցենարը։ Երկու 2008 թվական 21 հունվարի պաշտոնապես մեկնարկում է Քարոզարշավը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հաստատում է հանրային հեռուստատեսությամբ և ռադիոյով եթերաժամ դրամադրելու կարգն ու ժամանակացույցը, ըստ որի տեխնացուներին օրական հատկացվելու էր միջինը 2.5 րոպե անվճար և 5 րոպե վճարովի եթեր։ Հանրային հեռուստաընկերության հայեցողությամբ հեռարձակման ժամեր ընտրված երեկոյան 5:15-ը։ Մի ժամանակահատված, երբ ընտրողների մեծ մասը դեռևս գտնվում էր դրսում, աշխատանքից տուն ճանապարհին կամ տրանսպորտի մեջ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի խնդիրը, ընդհանրապես ընտրական հանձնաժողովների խնդիրը, ոչ թե այս կամ այն ժամ որոշելն է, այլ տեխնացուների համար հավասարություն ապահովելը։ 2008 թվական 22 հունվարի Նախագահ Ռոբերտ Քոչարյանն իր նստավայրում ընդունում է ԵԱՀԿ ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի դիտորդական առաքելության ղեկավար Գերտ Հենրիխ Արենսին և հավաստիացնում, որ Հայաստանի իշխանությունները շահագրգռված են անցկացնել միջազգային չափանիշներին համապատասխան ընտրություններ։ Հանդիպումից 2 օր անց Կապանում փակվում է Լևոն Տեր Պետրոսյանի միակ նախընտրական շտաբը։ 2008 թվական 27 հունվարի Արագածոտնի մարզի Թալին քաղաքում ընտրողների հետ հանդիպման ժամանակ Թալինի բնակից Սարգիս Կարապետյանը խանգարում է նախագահի տեխնացուի հանդիպումը։ Տեսագրությունում երևում է, թե ինչպես են թալինցիները հրապարակից հեռացնում Սադրիչին։ Սարգիսը երևի Սերժ Սարգսյանի կողմից մի երկու կոպեկ այսօր փող հաստացել, ու բոլորը շատ լավ գիտենք Սարգիսովա։ Արդյունքում, սակայն, ձերբակալվում են Տեր Պետրոսյանի 3 հողնակիցներ։ 2008 թվական 30 հունվարի Հրապարակվում է ԵԱՀԿ ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի միջանկյալ զեկույցը, ըստ որի հունվարի 11-ից մինչև 20-ն ընկած ժամանակահատվածում 7 հեռուստակայաններից 3-ն իրենց նորություններում
9 թեկնածուներին հատկացված ընդհանուր ժամանակի մեծ մասը նվիրել են Սերժ Սարգսյանին, հիմնականում լուսաբանելով նրա վարչապետական գործունեությունը։ Ի տարբերություն բացառապես դրական և չեզոք լուսաբանման, որին արժանացել է Սերժ Սարգսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը պարբերաբար ներկայացվել է բացասական լույսի ներքո։ Երկու հեռուստակայաններում, H2-ում և ALM-ում, Լևոն Տեր-Պետրոսյանի բացասական լուսաբանման ծավալը գերազանցել է դրական և չեզոք լուսաբանումը միասին վերցրած։ Հայաստանի ազգային ժողովում հրավիրված ասուլիսում Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի դիտորդական առաքելության ղեկավար Ջոն Պրեսկոտն ափսոսանք է հայտնում, որ մինչ պաշտոնական քարոզարշավն ընկած փուլում հեռարձակողների մեծ մասի լուսաբանումները հստակորեն անհամաչափ են եղել։ 2008 թվական 6 փետրվարի Արտաշատում բազմահազար ընտրողների հետ Լևոն Տեր-Պետրոսյանի հանդիպման պահին առանց պետ համարանիշի երկու մեքենաներով հայտնվում են մի քանի երիտասարդներ, որոնք հայհոյանքներ տեղալով հանրահավաքի մասնակիցների հասցեին քաշքշում են քաղաքացիներին, ապա նաև սառցաբեկորներ ու քարեր նետում հանրահավաքի ժողովրդի և կազմակերպիչների ուղղությամբ։ Սադրանքի արդյունքում տուժում է Տեր-Պետրոսյանի Թիկնազորի պետի տեղակալ հողկնդապետ Սարգիս Հովանիսյանը։ Այս ամենը կատարվում է մարզպետարանի շենքի դիմաց ոստիկանների ներկայությամբ։ Ինչ է պատահել, մենք խոսում ենք ժողովրդի հետ, դուք հետ խոսեք, դուք ավելի շատ հնարավորություններ ունեք, ինչ կարիք կա բռնություններ գործադրելու, դուք խոսեք, դուք համոզեք, ինչից եք վախենում, եթե վախենում եք, նշանակում է վախենալու բան ունեք։ 2008 թվական 12 փետրվարի Նախընտրական կենտրոնական շտաբի մոտ նախագահի թեկնածու Լևոն Տեր-Պետրոսյանի դեմ սկսվում է բողոքի ակցիա, որի կազմակերպիչ Իշխանամետ հրապարակումներով հայտնի Արտյոմ Խաչատրյանը հայտարարում է, որ իրենց նպատակը Տեր-Պետրոսյանին Հայաստանից հեռացնելն է, քանի որ նա ազգային վտանգ է։ Մարդիկ հանգիս կանգնած են, հիմա ինչ են անում։ Տարածքը հսկող ոստիկանները միանգամայն լոյալ վերաբերմունք են ցուցաբերում նախագահի թեկնածուներից մեկի գործունեությունը խանգարող խմբի նկատմամբ։ Մարդկան ջարդոփ շուրալիս տարավ լցրեց բանը։ Չէ, չէ, ոստիկանություն։ Ավելի ուշ վարձված ցուցարարները հանգրվանում են Տեր-Պետրոսյանի առանձնատան դարպասների մոտ։ Նույն օրերին չբավարարվելով զանգվածային լրատվության միջոցներով արվող հակակարողությամբ Սերժ Սարգսյանի կողմնակիցները շրջանառության մեջ են դնում Տեր-Պետրոսյանի կենսագրությունը խեղաթյուրող, նրա ընտանիքի արժանապատվությունը վիրավորող տեսաֆիլմեր, որոնք ըստ ականատեսների վկայության ցուցադրվում էին անգամ զինված ուժերի զորամասերին։ 2008 թվական 13 փետրվարի Ընտրողների հետ հանդիպման ժամանակ Սերժ Սարգսյանն ասում է, թե ժողովրդավարությունը չպետք է շփոթել սանձարձակության հետ։ Եվ ես բոլորին խորհուրդ եմ տալիս չափը չանցնել, ռեալության զգացողությունը չկորցնել և ոտքը մեկնել ուրեմն վերմակի չափով։ Ընտրություններից մեկ շաբաթ առաջ ժառանգություն կուսակցության վարչությունը հայտարարում է Լևոն Տեր-Պետրոսյանի թեկնածությունը սատարելու մասին, համարելով նրան հասարակության մեջ առավել մեծ արձագանք գտած թեկնածու։ Ասում եմ, հաղթում են։ Իսկ նոր ժամանակներ կուսակցությունը միանում է համաժողովրդական շարժմանը։ Ընտրարշավն ավարտվում է ամփոփելով հիմնական մրցակից թեկնածուների աշխարհայացքը։ Սերժ Սարգսյան. Ժողովուրդը պետք է հարգի ղեկավարին և կներեք, եթե ինչ-որ տեղ է սխալ եմ ասում, բայց մի քիչ էլ խաշվի վախենա։ Լևոն Տեր-Պետրոսյան. Եթե ժողովուրդը վախենում է իր սեփական իշխանությունից, դա նշանակում է իշխանությունը վախեցնող իշխանություն։ Եթե դու ազնիվ իշխանություն էիր, անկեղծ իշխանություն էիր, մաքուր իշխանություն էիր, ժողովրդին վախեցնելու խնդիր դու չունեիր։
2008 թվական 19 փետրվարի Առավոտյան ժամը 8-ին Հայաստանի Հանրապետության 1923 տեղամասերում սկսվում են նախագահի ընտրությունները։ Օրվա ընթացքում մայրաքաղաքից եւ մարզերից ստացվող տեղեկատվությունը վկայում էր այն մասին, որ Տեր Պետրոսյանին չեզոքացնելու սցենարը ձախողվել է եւ իշխանությունները կրկին դիմում են ընտրակերտարարության հարազատ ձևերին։ Թվականին ընտրությունների ժամանակ Գորիկը Բարգավաճ սակցիան անդամ էր եւ նրան վստահված անձ տվեցին Սերժ Սարգսյանի եւ նա 7-12 չեմ հիշում որ տեղամասում վստահված անձ էր երբ որ արդեն փակվեց ընտրատարածները մինչեւ թերթիկները աշխարհել եւ ավարտեցին եւ ասին ստորագրի արձանագրություն նա չստորագրեց Եվ վազելով տուն եկավ ասապապ, ես թղթի վրա չստորագրեցի, որտեղ դա վտանգավոր էր ինձ համար եւ շատ մեծ կեղծիքներ արեցին։ Մի խոսքով, ինչ որ ընտրել էին Լևոն Տեր-Պետրոսյանին, բոլորը դրեցին Սերժ Սարգսյանի թղթերի վրա, դա իմ տղայի բեմի խոսքերն եմ ասում։ Քվեաթերթիկների նմանօրինակ վերաբաշխմամբ ստացվել էր հետեւյալ պատկերը։ Սերժ Սարգսյան, առաջին տեղ, 52%։ Լևոն Տեր-Պետրոսյան, երկրորդ տեղ, 22%։ Արթուր Բաղդասարյան, երրորդ տեղ, 16%։ Մնացած 6 տեխնացուները միասին ստացել էին ընտրողների քվեների 8.5%-ը։ Պարզ հաշվարկը ցույց է տալիս, որ ամեն ինչ արվել էր երկրորդ փուլից խուսափելու եւ բոլոր տեխնացուների թեկուզ անհավանական միավորումը անիմաստ դարձնելու համար։ Ասես պապ, ասայի ստիրի խայտարակություն ես չէի տեսել, 100%-ով Լևոն Տեր-Պետրոսյանն էր անցնել, լրիվ դարձրեցին Սերժ Սարգսյան, ասում մի հատ տատիկ վստահված անձ էր Տիգրան Կարապետյանի, Տիգրան Կարապետյանը մի ձայն էր ավակել, այդ մեծ ձայնն էլ վերցրեցին, որ տային Սերժ Սարգսյանին, ես տատիկը լացես, թե ես վայստե ինչի համար եմ այդ մեծ ձայնը թողել, խղճացին տատիկին, այդ մեծ ձայնը չդրեցին Սերժ Սարգսյանի թղթերի վրա, այդպիսով Գորիկը ստարցավ ընդդիմություն ու կնաց ցույցերը եւ կնաց ինչեւ իր կյանքը նվիրեց։ Հասարակությունն ավելի քան վստահ էր, որ նախագահական այս ընտրություններով Հայաստանում փոփոխություն է լինելու։ Բայց նաեւ կասկածում է, արդյոք ընդդիմությունը վճռականություն կցուցաբերի եւ կպայքարի մինչեւ վերջ։ Մենք հաղթել ենք եւ այդ հաղթանակի տերն ենք կանգնելու։ Մեր գործողությունները լինելու են խաղաղ այնքան ժամանակ, քանի դեռ օրինական բոլոր միջոցները չեն սպառվեն։ Պահանջը մեկն էր՝ անվավեր ճանաչել ընտրությունները եւ նշանակել նոր ընտրություններ։ Իսկ օրինական միջոցներ ասելով ընդդիմության առաջնորդները նկատի ունեին Հայաստանի օրենքների ընձեռած հնարավորությունների օգտագործումը վարչական դատարաններից մինչև սահմանադրական դատարան։ Բացառված չէ նաև իշխանությունների հետ երկխոսությունը։ Այսօր Եվրամիության մի քանի դեսպաններ ինձ դիմել են մեկ հարցով։ Ռոբերտ Քոչարյանը այդ դեսպաններին ասել է, թե իբր այս պահին ինքը բանակցություններ է վարում ինձ հետ։ Չեմ մեկնաբանում այս տեղեկությունը, դա ձեր մեկնաբանությունն է։ Բայց քանի որ ասացի, ես բաց քաղաքականություն եմ վարում, այս հրապարակից պաշտոնապես հայտնում եմ այդ դեսպաններին։ Այդպիսի բան չկա, Ռոբերտ Քոչարյանը ինձ բանակցությունների առաջարկ չի արել։
Ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ Սերժ Սարգսյանը երկխոսության առաջարկ անել չէին կարող։ Կեղծիքի ու բռնության չափերը, ժողովրդի արդարացի վրդովմունքը զրկել էին նրանց սեփական տեսակետները բանականորեն փաստարկելու հնարավորությունից։ Ընտրությունները ավարտվել են, վարչապետը հաղթել է և վարչապետը կոչ է արել պատրաստակամության համագործակցելու բոլոր քաղաքական ուժերի հետ։ Ես հիմա վերահաշվարկի արդյունքներն էլ եմ ասել։ Վահան Հովանիսյանը 3 ձայն, Վազգեն Մանուկյանը ձայն չի ստացել, Արման Մելիքյանը ձայն չի ստացել, Սերժ Սարգսյանը 709 ձայն, Տեր Պետրոսյանը 376 ձայն։ Հիմա վերահաշվարկել են այսօր եւ արդեն կազմել են պաշտոնական արձանագրություն։ Այստեղ Սերժը ստացել էր ըստ այս արձանագրությամբ 709, վերահաշվարկից հետո պարզվել է 395։ Սա պաշտոնական փաստաթուղթ է։ Ուրեմն Սերժը մի ձայն գովացած է եղել Արտաշես Գերամյանին, 22 ձայն գովացել է Տիգրան Կարապետյանից, մի ձայն գովացել է Արամ Հարությունյանից, 57 ձայն գողացել է Վազգեն Մանուկյանից, Լևոն Տեր-Պետրոսյանից, Արթուր Բադասանից, բոլորից գողացել այդ մարդը։ Ուրեմն այս մարդը ախր գոնե բարոյականությունը պետք ունենալ, ախր այդ բովանդակ թեկնածուների 90%-ը քեզ էր ծառայում, գոնե իրան ձայները մի գողացի։ Որն էր մյուս Սերժ Սարգսյանի ձևակերպմամբ հաճախորդ թեկնածուների կարծիքը, ինչպես էին նրանք գնահատում փետրվարի 19-ին նախագահական ընտրությունները, իշխող կոալիցիայի մաս կազմող հայ հեղափոխական դաշնակցության թեկնածու Վահան Հովանիսյանն ով ազգային ժողովի փոխխոսնակն էր, փետրվարի 22-ին հրաժարական տվեց այդ պաշտոնից և հանդես եկավ հայտարարությամբ. Ընտրակաշարքի համատարած բաժանումը, որոշ տեղամասերում կոպիտ բռնությունը, լցոնումները, էլ ավելի խորացրեցին հասարակության մեջ ընտրությունից ընտրություն արմատավորվող կասկածամտությունն և անվստահությունը։ Իսկ օրինաց երկիր կուսակցության փոխնախագահ Հեղինե Բիշարյանը նույնիսկ ազատության հրապարակ եկավ և անողոքաբար քննադատեց ընտրությունները։ Անդրական գործընթացը ուղեկցվեց ընտրական հանձնաժողովների անդամների և վստահված անձանց ահաբեկման, շանտաժի և ծեցի ենթարկելու բազմաթիվ օրինակներով։ Մեր վստահված անձային հաջողվել է անցնել 300-ից ավելի վերահաշվարկի դիմումներ, դրանցից այսօրվա դրությամբ ստուգվել է միայն մեկը, 5.4 ընդհատեղամասում, որի հետևանքով պարզվել է, որ նախագահի թեկնածու Լևոն Տեր-Պետրոսյանին կոմ քվեարկված 100-ից ավելի քվեաթերթիկ դրված է եղել անվավետ քվեաթերթիկների վրա։ Մենք պահանջել ենք բացել 300 տեղամաս, մեզ թույլ են տվել բացել ընդամենը մեկը, բայց երբ որ տեսել են մի ահավոր պատկեր է, երբ տեսել են ինձ տրված 400 բյուլետեն դրվել են Սերժ Սարգսյանի տրցակի մեջ, հասկացել են, եթե այս 300-ը բացվի, ամբողջ աշխարհը վերջապես կհասկանա, թե ինչ է տեղի ունեցել Հայաստանում։ Ստուգումներն ապօրինաբար դադարեցվում են, քանի որ միակ վերահաշվարկի 40 ընտրատեղամասերում կազմված արձանագրությունների և հրապարակված պաշտոնական թվերի համեմատությունը բերել էր իշխանությունների համար անցանկալի եզրահանգումների։ 40 տեղամաս, եթե դա դառնում է 400, Սերժ Սարգսյանի ձայները հավասարվում են իրենց իսկ տվյալներով 39-40%, եթե դա դառնում է, չգիտեմ, 1000, Սերժ Սարգսյանը այս ընտրություններում գրավել է 4-րդ տեղը։ Որ Սերժ Սարգսյանը նախագահ չէր ընտրվել, գիտեին բոլորը։ Որ այդ պատճառով համաժողովրդական շարժում նոր օրինակ էր հավաքում, տեսնում էին բոլորը։ Պետական ապարատը ճեղքվում էր, շարժման էին միանում ազգային ժողովի պատգամավորներ, դեսպաններ ու դիվանագետներ, պետական ապարատի և իրավապահ մարմինների ներկայացուցիչներ։ Ես դասախազ եմ, առայժմ,
պատմությունների ոչ չեմ անում, այդ գեղցիկների մասշտաբները, այն բռնությունները, այն ծեծը, այն ջարդը, այն ահաբեկումները, որոնք կատարվել են այս ընտրությունների ժամանակ, չի եղել երբեք։ Եվ ես ձեզ ոչ եմ անում ու խնդրում եմ, որ ձեր կանգնեք ձեր ընտրությանը։ Իշխանությունների միակ փաստարկը ուժն էր, միակ միջոցը բռնությունը։ Հանրահավաքների 7-րդ օրը 14 հոգի արդեն ձերբակալված էին։ Ինչքան շատ եւ ակտիվ փորձեն մարդկանց անընդհատ պահել թատերական հրապարակում, այնքան ավելի մեծ է լինելու հետագայում այդ նույն մարդկանց հիասթափությունը։ Մարդիկ որոշակի ստրես են ապրում եւ հետո չեն ներում նրանց, ում մեղքով իրենք այդ ապրումները ունեցել են։ Ի՞նչ է այս ժողովուրդը։ Ինչքան մարդ է ձեր բակարում, այնքան ավելի շատ են գալիս։ Այո, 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 այո։ Ուրեմն, եթե նա համարում է ժողովուրդը գիժը, թող լավ հասկանա։ Ամենամեծ գիժը ես եմ։ Ետևից գնալ, հա։ Իդեպ, շեղվելով ժամանակագրությունից ասենք, որ մի հոգեբան համաժողովրդական այս շարժումը համարելու էր նյարդալ լեզվաբանական պլանավորման արդյունք, իսկ հայրենիք, ընտանիք, ազատություն բառերը հոգեխանգարման հարուցիչներ։ Ընտանիք, հայրենիք, հաղթելենք եւ այլն նման բառեր, որոնք այդ իրավիճակի մեջ լուրջ ազդեցություն են անում։ Հոգեբանի այս հայտնագործությունը դեմքի լուրջ արտահայտությամբ վերաշարադրելու էր հանրապետության գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը։ Սեպ մենք կսովենք, ուր որ պետք է սփխրել, ինչպես հակն է խարխլել գայության ինքերը, եւ նաեւ գործնական լարություն կկատարենք, թե ինչպես կազմական դել բոլոր բուրգերը, պետք է հետ զարմանալ, դուք նաեւ կիմանաք, թե ինչպես պարելով յուրացնել իշխանությունը, հարկելով կիրառել մեզ արդեն կարձանոց, ահավոր բարերի մոգությունը։ Սադուր, միացում, Հայաստան, ազատություն, հայրենիք, ընտանիք, հաղթանակ, անկախություն, ասադուր, միացում, Հայաստան, ազատություն, Ռոբերտ Քոչարյանի կանխատեսումները, թե մարդիկ կամաց-կամաց հոգնելու են եւ շարժումը մարելու է, չէին իրականանում։ Պետական ապարատը փրկելու, օլիգարխների ու քրեական տարերի վրա իր վերահսկողությունը չկորցնելու համար նա մոբիլիզացնում էր ուժային կառույցները, չխորշելով անգամ հակասահմանադրական քայլերից։ Իսկ մինչ պաշտպանության նախարար Միքայել Հարությունյանը հայտարարում էր, թե բանակը չի զբաղվում քաղաքականությամբ, նույն նախարարությունում պատրաստվում էր գաղտնի մի հրաման, որը կանխորոշելու էր դեպքերի զարգացման հետագա ընթացքը։ Այս պահին Ռոբերտ Քոչարյանը պարզաբանում է պահանջում իր ուժային կառույցների ղեկավարներից։ Երեք երեկոյան այդ կառույցների ղեկավարները Ռոբերտ Քոչարյանի խոստացել են, որ այսօր ազատության հրապարակը չի լցվելու։ Իմանա ասում է, պարզաբանում է պահանջում, թե ինչու է լիքը ազատության հրապարակը։ Մինչ գործող նախագահը մոբիլիզացնում էր ուժայիններին, Սերժ Սարգսյանը փորձում էր ի ցույց դնել իր ընտրազանգվածի հավատարմությունը։ Մի բան, ինչի կարիքն ընտրյալ նախագահը կարծես թե չպետք է ունենար։ Հավատարմության այս ցույցը սակայն դատապարտված էր ձախողման։
Արկադրաբար հավաքված բազմությունը քիչ անց պետք է լքեր Հանրապետության հրապարակն ու միանար Ազատության հրապարակում ընտրությունների արդյունքի դեմ բողոքող ժողովրդին։ Տեսեք, ովքեր են գալիս հրապարակին։ Մյուս կողմն էլ հայտարարում է, որ ինքն է ընտրվել։ Այդ օրը, փետրվարի 26-ին, ընդդիմադիր տեխնացու Արթուր Բաղդասարյանը դեռ կասկածում էր նախագահական ընտրությունների անկեղծությանը։ Ընդունում է ընտրությունների արդյունքը հարցին ի պատասխան, Բաղդասարյանը խոստանում էր 1-2 օրից գնահատական տալ ու հավելում. Ես ինքս այսօր գիտեմ, որ ես կարող եմ կամ կատարել շատ մեծ դեր։ Երկու օր անց ընդդիմադիր տեխնացու Արթուր Բաղդասարյանը սեղմում է Սերժ Սարգսյանի ձեռքն ու ընդունում ազգային անվտանգության խորհրդի քարտուղար դառնալու եւ իշխող կոալիցիայի մաս կազմելու նրա առաջարկը։ Այսօր Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը ազգային անվտանգության խորհրդի քարտուղար են նշանակում մի մարդու, ում ընդամենը 7 ամիս առաջ մեղադրում էին պետական դավաճանության մեջ։ Հաճախորդի հետ իրականացված այս գործարքը բացում է իշխանությունների ձեռքերը եւ հնարավորություն է տալիս ոստիկանական գործողություններ կիրառելով մաքրել այդ հրապարակը եւ այդ նաեւ ժողովրդին հնարավորություն տալ ավելի հանգիստ կյանքով ապրելով։ Իրավապահ մարմինները ունեն բավարար ուժ, բավարար հնարավորություն սահմանադրական կարգը պահպանելու համար, այստեղ որևէ կասկած, որևէ մեկը չպետք է ունենա, բայց դրանից հետո հարթակում կաղնած շատ շատերը երկար տարիներ անց են կացնելու բանտերում։ Մենք գնալու ենք շատ զուսպ, հանդարտ, վստահ, առանց կասկածելու մեր վերջնական հաղթանակի մեջ։ Ոչ մի բիրտ ուժ չի կարողանալու մեզ խանգարել այս երկրում հաստատել վերջնական օրենքի իշխանություն։2008 թվական 1 մարտ։ Լուսադեմին ժամը 6:15 ոստիկանական զորքերը շրջապատում են Ազատության հրապարակն ու ցերուն ցուցարարներ։ Լևոն Տեր-Պետրոսյանը հարկադրաբար հեռացվում է նախ հարթակից, ապա հրապարակից,
և հայտնվում դեֆակտո տնային կալանքի վիճակում։ Շուրջ երկու ժամ ոստիկանները հետապնդում են ցուցարարներին և պատահական քաղաքացիներին։ Այդ ընթացքում Ազատության հրապարակում կատարվում է տեղազննություն։ Ժողովուրդը հավաքվում է քաղաքապետարանին հարող տարածքում Հայաստանում Ֆրանսիայի, Իտալիայի և Ռուսաստանի Դաշնության դեսպանատների մոտ։ Ոստիկանները փորձում են կանխել ինքնաբուխ հավաքը։ Չի ստացվում։ Ոստիկանները հեռանում են։ Ցուցարարները մնում են քաղաքապետարանի հրապարակում և հարձակումներից պաշտպանվելու համար բարիկադներ ստեղծում։ Ցերեկվա ժամը 3-ից, այսինքն այն պահից, երբ հեռանում են ոստիկանները, մինչև մարտի 1-ի լույս 2-ի գիշերվա ժամը 3-ը, քաղաքապետարանի հրապարակում ոչ մի բախում, ոչ մի անկարգություն տեղի չի ունենում։ Ժամը 7-ին ելույթ է ունենում արտաքին գործերի նախարար Վարդան Օսկանյանն ու հայտնում, որ նախագահ Քոչարյանն արտակարգ դրություն մտցնելու հրամանագիր է պատրաստել։ Նախագահը ստիպված կլինի արդեն բոլոր հրամանագրերը պատրաստեն հայտարարելու արտակարգ դրություն։ Ոստիկանական զորքերը փակում են հրապարակ տանող գրեթե բոլոր ճանապարհները։ Ժամը 9-ի մոտ ոստիկանական զորքը Մաշտոց լուսավորիչ խաչմերուկից շարժվում է դեպի քաղաքապետարանի հրապարակ և հանդիպելով դիմադրության հետ քաշվում։ Քաղաքապետարանի հրապարակ բերող փողոցների մի մասն անցնում է ցուցարարների հսկողության տակ։ Պահպանիչ և հույս հավատացելոց Քրիստոս մեր Աստված, պահիր, պահպանիր, օրհնիր և առաջնորդիր ժողովրդիդ այս սուրբ և պատվական Խաչի թողարանու ներքո խաղաղությամբ, փրկիր տեսանելի և անտեսանելի թշնամիներից և արժանավորիր գողությամբ փառավորելու քեզ հոր և սուրբ հոգու հետ այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։ Ժամը 21:50, ոստիկանները ձեռնարկում են երկրորդ հարձակումը, սակայն հաստելով Մաշտոց լուսավորիչ խաչմերուկին չեն կարողանում առաջ շարժվել։ 20 րոպե անց զորքը կրկին նահանջում է և տեղակայվում Լեո փողոցում։ Ժամը 22:30-ին հայտարարվում է արտակարգ դրություն։ Ես հրամանագիր եմ ստորագրել արտակարգ դրություն մտցնելու մասին։ Մինչ այդ 22:15 Ռոբերտ Քոչարյանն ասուլիս է տալիս և հայտնում,
որ կան վիրավոր ոստիկաններ և որ թալանվում են խանութներ, թեև այդ պահին ոչ մի խանութ դեռ թալանված չէր։ Թալանը սկսվում է Քոչարյանի ելույթից մոտ կես ժամ անց։ Ժամը 3-10 պակաս Լևոն Տեր-Պետրոսյանը հեռախոսով կոչ է անում ժողովրդին հեռանալ դեսպանատներին հարող տարածքից։ 3-ն անց կես հրապարակը դատարկվում է և անցնում զորքերի վերահսկողության տակ։ Ոստիկանական գործողությունների արդյունքում վիրավորվում, ապա զոհվում են առնվազն 8 քաղաքացի, ոստիկանության 1 սպա, ժամկետային 1 զինծառայող։ Հարյուրավոր մարդիկ ստանում են մարմնական վնասվածքներ։ Մեր երեխեքին սպանեցին նրա համար, որ իրանց դիրքերը ամրապնդեն, իրանց աթոռներից ավելի լավ կարչեն, ժողովրդի աշկը վախցնեն ու ինչ որ չափով դա իրենց հաջողվեց։ Արտակարգ դրության հայտարարումից հետո լրատվամիջոցները հայտնվում են կատարյալ վերահսկողության տակ։ Նրանց մի մասն ընդհանրապես դադարում են հրապարակվել։ Այս պայմաններում պետական քարոզչամեքենան փորձում է լուծել 3 խնդիր։ Առաջին, հասարակության անքննելի տեսակետներ ներկայացնելով կատարվածի պատասխանատվությունը դնել ընդդիմության վրա։ Երկրորդ, ընդդիմության ղեկավարներին և ակտիվիստներին ձերբակալելով այդ պատասխանատվությունը վերածել մեղադրանքի։ Եվ երրորդ, ստեղծել տպավորություն, որ արտակարգ դրություն հայտարարելով հնարավոր է դարձել կայունացնել երկրի ներքին իրավիճակը։ Սա թերևս ամենակարևորն էր։ Եթե վարչապետ, նախագահի հաղթող ճանաչված թեկնածու Սերժ Սարգսյանը մարտի 3-ին այցելում էր ջերմոցային ձեռնարկություն և թռչնաբուծական ֆաբրիկա, քննարկելու երկրի տնտեսական հարցերը, ուրեմն Հանրապետությունը սրընթաց վերադարձել էր բնականոն հուն և մնում էր միայն սահմանադրական դատարանի վճիռը 2008 թվականի նախագահական ընտրություններն ավարտելու համար։ Ես տեղյակ եմ մի քանի դեպքերի, երբ որ մեր ժողովրդի կողմից իրենց սիրած բանակի զինվորներին առաջարկություններ են լինում սննդով ապահովելու, կանայք աղջիկներ ծաղիկներ են նվիրել մեր զինծառայողներին։ Հասարակությունը սակայն չէր ընդունում ոչ միայն նախագահական ընտրությունների արդյունքը, այլև չէր հանդուրժում մարտի 1-ին Երևանում կատարվածը, որն այլ կերպ չէր որակվում, քան ոչրագործություն։ Եվ մինչ Սերժ Սարգսյանը կոալիցիա էր կազմում ու պատրաստվում նախագահի պաշտոնն ընդունելուն, արտակարգ դրության վերացումից հետո վերսկսվում են քաղաքացիական ընդվզումները, որոնք կեղծված ընտրություններն անվավեր ճանաչելու պահանջից բացի ունեին նաև քաղաքական բանտարկյալներին ազատ արձակելու և մարտի 1-ի ոչրագործության մեղավորներին բացահայտելու խնդիր։ Ոչրագործության իրական պատասխանատուներին բացահայտելու կամք իշխանությունների մոտ չէր նշմարվում։ Հակառակը, քաղբանտարկյալներին փորձում էին դարձնել կատարվածի պատասխանատու, առաջադրելով իշխանության յուրացման, զանգվածային անկարգությունների կազմակերպման մեղադրանքներ, ինչը ենթադրում էր նաև պատասխանատվություն սպանությունների համար։ Հատուկ քնչական ծառայությունը եւ այլն, որտեղ մեզ հրավիրել են, միակ նպատակը ունեին, որ մեզ նենց հասկացնեն, որ մեր երեխաները Լևոնի զոհերն են, անընդհատ իրանք էտ էին կրկնում, մեր երեխաները քաղբանտարկյալների պատճառով են զոհվել, բայց իրանք տեսան, որ դա չի անցնում։ Դա անելու համար նրանց պակասում էր երկու կարևոր բան՝ փաստերի բավարար բազան և դժողների իրավահաջորդների վստահությունը։ Այստեղ դատավարություն չկա։ Դուք ձեզ մեկ հարց էր հետաքրքրում են ժամանակ էլ ով ասպանել ձեր ոգին։ Այո, մեզ ծանոթագիր են ուղարկել, որպեսզի մենք որպես դուժողներ մասնակցենք դատական նիստին։ Ես դատարանում չեմ տեսնում ոչ հրաման տվողին, ոչ սպանողներին։ Մեկն էլ իրանց դատ է, իրանք էլ ուրիշի են դատում։ Լրիվ բեմական ինչ-որ ներկայացումա, որ
ոնց ղեկավարներն են, նես դատավորներն են։ Հրաման կատարողները, առավել ևս հրաման տվողներն այդպես էլ չնստեցին Մեղադրյալի աթոռին։ Մինչդեռ նրանց հայտնաբերելը հետաքնչական հնարքներ և խուզարկուի հմտություններ չէր պահանջում։ Անունները հայտնի են, անցակազմը նույնպես։ 2008 թվականի մարտի 1-ին նախագահ Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ Հայաստանում տեղի է ունեցել ռազմական հեղաշրջում։ Երբ, ինչու և ինչպես է սկսվել մարտի 1-ի օպերացիան։ Ինչու էին եկել ոստիկանները, ինչ էին պահանջում նրանք 10 օր խաղաղ հավաքներ անցկացնող ցուցարարներից։ Իրավական ինչ հիմնավորում ուներ նախորդին Ռոբերտ Քոչարյանի տված հանձնարարության կատարումը։ Փետրվարի 29-ին օպերայի օպերատիվ տեղեկություններ ստացվեցին, որ ցուցարարներին պետք է բաժանվեն մեծ քանակությամբ հրազեն, նռնակներ, պայթուցիկ նյութեր, մետաղյա ձողեր եւ մահակներ։ Ոստիկանությունը որոշում ընդունեց կատարել համապատասխան գործողություններ, զննություն, տեղազննություն կամ եթե կային վրաններ, նաև վրաններում ուզարկություններ, այդ զենք զինամթերքը հայտնաբերելու ուղղությամբ։ Եթե մարտի 1-ի լուսաբացին ազատության հրապարակում իրականացված գործողությունը զննում լինել, այն չէր կարող սկսվել մինչև ժամը 7-ը։ Քանի որ ըստ քրեական դատավարության օրենսգրքի զննումը որպես կանոն կատարվում է ցերեկը, իսկ ցերեկվա սկիզբն օրենսգրքով սահմանված է առավոտյան ժամը 7-ը։ Հանրությանը հասանելի տեսակցություններում պարզ երևում է, ժամը 7-ից առաջ ոստիկաններն արդեն եղել են հրապարակում, իսկ տեսարանը չափազանց հեռու է քնչական գործողություն լինելուց։ Չնայած այս փաստին, մարտի 1-ին օպերատիվ շտաբի պետ, այդ ժամանակ փոխ ոստիկանապետ Սաշա Աֆյանը, փաստահավաք խմբի անդամների հետ զրուցելիս շարունակում է պնդել, որ գործողությունը սկսվել է ժամը 7-ին։ Դա յոթած ինձ։ Եվ դուք գտնում եք, որ դա ունեք դա հաստատող փաստեր դու։ Ես ինքս եմ այնտեղ ծառայության բոլոր ղեկավարել, եւ ես այդ հրամանը հանձնարարականը տվել եմ ժամը 7-ին։ Բարձրաստիճան պաշտոնյան չի հերքում, որ գործողությունը նկարահանվել է ոստիկանության 3 տեսախցիկով, բայց եւ չի կարողանում ասել, թե ինչու 3 տեսախցիկից ոչ մեկը չի արձանագրել ոչ զգուշացնելու, ոչ էլ սկսելու պահը։ Դու փորձել ես ցուցարարների ղեկավարների հետ կոնտակտ դնել։ Շատ խոսում ենք ամբողջովին։ Ընդհանուր մենք բարձախոսներով եւ Երևան քաղաքի վարչական պետականը, ծառայության գծով եւ հասարակական կապիտալական բաժնի պետը բարձախոսներով այո, ասեմ են ժողովրդին կոչենալի, որ նպատակը ինչն է։ Հետագա այս տեսայինիզմը նայում, տեսել եք, որ այն ինչ որ դուք ասում եք, այդ հատվածը չի տեսել։ Այդ հատվածը չի տեսել։ Այդ հարցը տվել եք, ինչու այդ հատվածը չկա։ Որը դու զուգի քսի աշխատակիցների կամ ղեկավարին։ Կարևորություն չի ունենա, չի տվել։ Բայց ո՞նց եք իմանացում, որ դուք բարձրախոսով ասել եք։ Որտեղ ունեն կենթանի մարդիկ։ Կենթանի մարդիկ կամ մաֆիանի վկաները բացառապես ոստիկանության աշխատակիցներ են, ովքեր հատուկ քնչական ծառայությունում տվել են իրարամերժ ցուցմունքներ եւ բացահայտել օպերացիայի բուն նպատակը՝ ցրել խաղաղ նստածույցը։ Չտեսագրված լուսաբացը հիմք է տալիս ենթադրելու, որ ոստիկանությունը մարտի 1-ի գործողությունը սկսելիս կոպտորեն խախտել է օրենքը։ Իսկ տեսագրված նյութերը վկայում են, թե որքան ավելի երջանիկ կլինեին մարտի 1-ի գործողության հեղինակներն ու իրականացնողները, եթե Լյումիեր եղբայրները ժամանակին հայտնագործած չլինեին կինոն։ Ինչ է ոգևի հետապնդել։
այդ առավոտված ճանապարհը դեպի Մատենադարն ենք հետապնդել, դեպի Հուսեին Պողոտայինն ենք հետապնդել, դեպի Հալաբեյան հրապարակել ենք հետապնդել։ Ինչո՞ւ է ասել, էլի։ Ինչո՞ւ մի կողմ Մաշտոցի Պողոտայինը, Մաշտոցի Պողոտայինը, Մաշտոցի Պողոտայինը հետապնդել։ Ցիկի մոտ արդեն ուշ ժամը 10:11-ին։ Այս կադրերը դիտելիս անհնար է հավատալ, թե ոստիկաններն առավոտյան հրապարակ էին եկել տեղազննում կատարելու օրինական նպատակով, ինչը հանրությանն անձամբ էր փորձում համոզել նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Ոստիկանության օրինական պահանջին դիմադրեցին, իսկ օրինակ պահանջը ընդամենը խուզարկության խնդիր էր, քանի որ լուրջ տեղեկատվություն կար զենքի և զինամթերքի մասին։ Եվ քանի որ հրազենով ու նռնակներով զինված ցուցարարները, արհամարելով չտեսագրված զգուշացումները, ոստիկաններին դիմադրում էին հիմնականում փայտե ձողերով, օրենքի պահապաններն էլ որոշեցին տեղազննությունը կատարել հրապարակը մաքրելուց հետո, և ոչ թե հրապարակի տարածքում, այլ դրա մատույցներում, չմոռանալով գտածոների վրա թողնել սեփական մատնահետքերը։ Հայտնաբերվել է Երազ Մագնիշի ավտոմեքենա բարձված մեծ քանակությամբ փայտե մահակներով և մետաղյա ձողերով։ Միջոցներ են ձեռնարկվում վարորդի ինքնությունը ճշտելու և նրան հայտնաբերելու ուղղությամբ։ Այս հայտարարությունը կարելի էր առանձին չանդրադառնալ, եթե հետագայում չպարզվեր, որ փայտե մահակներով ու մետաղյա ձողերով բեռնված ավտոմեքենայի համար որևէ մեկը չի կանչվել պատասխանատվության։ Մեքենայի պես անտեր ու անպատկան են մնացել նաև հրապարակում հայտնաբերված զենքն ու զինամթերքը։ Քոչարյանի իսկ պնդմամբ բերման են ենթարկվել մոտ 800, իսկ կալանավորվել ավելի քան 100 քաղաքացիներ սադեռ մարտի 1-ին։ Սակայն տարօրինակ կերպով նրանցից ոչ մեկին մարտի 1-ին հրազեն կրելու և կիրառելու մեղադրանք չի ներկայացվել։ Ազատության հրապարակից տեղահանված ցուցարարները, ինչպես նաև բազմաթիվ քաղաքացիներ, ովքեր հեռուստատեսությամբ, ռադիոյով, հեռախոսով կամ այլ կերպ իմացել էին առավոտվա կատարվածի մասին, շրջանցելով ամեն արգելք գնում էին դեպի քաղաքապետարանի հրապարակ, ապահովության երաշխիք համարելով հարևանությամբ գտնվող դեսպանատները։ Ես ասի Տիգրան ճիճն ես, վատ բան կլինի։ Չգիտեմ, վատ կանխազգացում ունեի, մտածում էի, որ կգնա կբռնեն, կձերբակալեն, հանկարծ ինչ-որ մի փորձանքի կգա, բայց որ կարողա ժողովրդի վրա կրակեն, ես չեմ պատկերացի, եթե ես պատկերացնեի, ես իրա հետևից կիջնեի, անպայման կիջնեի։ Իմ ուղեղում չի տեղավորվել, որ հանկարծ ընդեղ մայրաօրը ցերեկո մայրաքաղաքի կենտրոնում կամ զորք կհավաքվի, կամ մարդասպանություն կլինի։ Հավաքված բազմությանը ոչ ոք չէր ղեկավարում, քանի որ ընդդիմության առաջնորդ Տեր Պետրոսյանը հարկադրաբար տեղափոխվել էր իր առանձնատուն և գտնվում էր նախագահ Քոչարյանի անվտանգության ծառայության աչալուրջ հսկողության ներքո։ Իսկ մյուս ղեկավարները առավոտյան կամ ձերբակալվել էին, կամ անցել ընդհատակ։ Ինֆորմացիա ստացվեց, որ քաղաքացիների մի խումբ հավաքվել է ֆրանսիական դեսպանատան մոտ և հրահրում են անգարկություններ։ Երբ ոստիկանության առաջին ստորաբաժանում միջավ ներքև, արդեն նրանք հասցրել էին շրջափակել այդ տարածքը։ Ոստիկանները քաղաքապետարանի հրապարակ էին եկել ցուցարարներին ցրելու կամ, ինչպես իրենք են ասում, հասարակական կարգը վերականգնելու նպատակով։ Դրա համար նրանք ունեին բավարար քանակի անձնակազմ, ջրցան մեքենա, անգամ զրահամեքենա։ Ինձ իմորակաց Այդ իրավիճակ ենք պրինցիպ է։ Այն նկարապետ իրավիճակ, որ բետեր ես ենք, եթե այդ իրավիճակը… Իրավիճակը արդեն էր, որ թարեր են շրպորդում մեր վրա։ Հետո
Երկաթի կտորներ են շփորտում։ Ունի մեդո վետերինարը։ Տանկ են բերել, սամալետ բարձրացնել։ Մենք տանկ չունենք։ Տանկեր չունենալու կամ քաղաքական որոշման սպասելու պատճառով ոստիկանները հապաղում են։ Քիչ անց, որպես փոխզիջումային տարբերակ, բազմությանն առաջարկվում է տեղափոխվել Մատենադարանին հարող տարածք և այնտեղ անել հանրահավաք։ Սակայն Տեր-Պետրոսյանի շտաբի անդամ Լևոն Զուրաբյանը և ազգային ժողովի պատգամավոր Սասուն Միքայելյանը մերժում են ոստիկանների այդ առաջարկը։ Եթե մենք լսեինք իրենց եւ գնայինք Մատենադարան, միասնի դիանարցան մտից, այդ ժամանակ զոհերի թիվը ահռելի մեծ կլներ։ Դրանից հետո մոտավորապես ժամը 3-ին ոստիկանները հեռանում են իրենց հետ տանելով ջրցան մեքենան ու զրահամեքենան։ Այդ ժամանակահատվածում լինում են սադրանքներ։ Ոստիկանական մի մեքենա մխրճվում է բազմության մեջ, վրա երթի ենթարկելով երկու ցուցարարի։ Շեշնարվում է, որ ավտոմեքենայով ոստիկանները մխրջվել են ցուցարարների մեջ և սպանվել է 4-5 ցուցարար, ոչ չի եղել, սուտ է։ Ոստիկանության այս սադրանքից հետո քաղաքապետարանի հրապարակը լիովին անցնում է ցուցարարների դրամատրության տակ։ Առաջնորդները հանդարտության և անհավասարակշիռ քայլեր չանելու կոչեր են անում ժողովրդին։ Հանրապետության նախագահ ողջունում է բոլորին, ողջունում է ձեր քաղաքացիական կամքը և խիզախությունը, միևնույն ժամանակ ձեզ կոչ է անում լինել հանդարտ, հանգիստ, չանել անհավասարակշիռ քայլեր։ Լևոն Տեր-Պետրոսյանը հիմա տնային կալանքի տակ է և մեզ հորդորում է չհեռանալ այս հրապարակից։ Թե ղեկավարները և թե հրապարակում հավաքված քաղաքացիները վստահ էին, որ քաղաքապետարանի հրապարակն ամենաապահով վայրն է։ Այդ վստահությունն ապացուցվեց ոստիկանների հեռանալուց հետո այդտեղ տիրած տևական հանդարտությամբ։ Ժամը 3-ից մինչև 3:09 քաղաքապետարանի հրապարակում ոչ մի միջադեպ չի գրանցվել։ Եվ եթե այդ ընթացքում օտարերկրյա դիվանագետների միջոցով իշխանությունների հետ վարվող բանակցությունների արդյունքում Տեր-Պետրոսյանին հնարավորություն տրվեր գալ ժողովրդի մոտ, կարնան առաջին օրվա իրադարձությունները բոլորովին այլ կերպ կզարգանային։ Հնարավորություն չտրվեց։ Մինչև մեր նախագահը չգա այստեղ, մենք այստեղից գնացողը չենք։ Ես վախենում եմ այն հեռանկարից։ Ժամը 18:35 Լևոն Տեր-Պետրոսյանի շտաբը հանդես է գալիս հայտարարությամբ, ամբողջ պատասխանատվությունը դնելով իշխանությունների և անձամբ Ռոբերտ Քոչարյանի վրա։ Հայտարարությանն ի պատասխան ժամը 7-ին հեռուստատեսությամբ ելույթ է ունենում արտաքին գործերի նախարար Վարդան Օսկանյանը և հայտարարում, որ Տեր-Պետրոսյանը կարող է հրաժարվել անվտանգությունից ու գնալ ցուցարարների մոտ։ Եթե Լևոն Տեր-Պետրոսյանը ինքը անձամբ ստորագրի փաստաթուղթ, սա ընդունված պրոցեդուրա է, որ ինքը հրաժարվում է անվտանգությունից և ինքն իր վրա է վերցնում իր անձի անվտանգության պատասխանատվությունը, անվտանգության ծառայությունները պատրաստ են այդ փաստաթուղթը ընդունել և հրաժարվեն արդեն Լերվերսյանին անվտանգություն դրամատրելուց։ Գործող օրենքով նախագահը պահպանությունից, թիկնազորը պահպանությունն ապահովելուց հրաժարվել չէին կարող։ Ուրեմն ինչու էր նման առաջարկ անում Օսկանյանը և ում անունից։ Ինչ կար դրա տողատակում։ Եթե դա ընդունված պրոցեդուրա էր, ինչպես հավաստում էր Քիլլերի խոսնակի դեր ստանձնած արտգործ նախարարը, ինչու ազգային ժողովը մեկ ամիս անց
փոփոխեց այդ օրենքը։ Հոսկանյանի հայտարարության պահին, այսինքն ժամը 7-ին, քաղաքի այն հատվածը, որ տեղի էր ունենում բուն իրադարձությունը, ազատության հրապարակից վտարված բազմության բողոքի խաղաղցույցը, այս պատկերն ուներ։ Քաղաքապետարանին հարող տարածքում միայն ցուցարարներն էին, երեք կողմից շրջափակված բարիկադներով։ Իսկ քաղաքապետարանի հրապարակ տանող մուտքերն ամբողջությամբ գտնվում էին ոստիկանության վերահսկողության տակ, և ակնհայտ է, որ բախումներ հրահրել ու դրանով արտակարգ դրություն հայտարարելու առիթ տալ կարող էին միայն ոստիկանները։ Բանակը մեզ պաշտպանելու համար է, այդ զորքը մեր երեխաներն է, այդ զորքը մեզանից յուրաքանչյուրից զավակն է։ 7:30-ի սահմաններում մենք բարձրացանք Մաշտոցի պողոտայի վերևը և այնտեղ տեսանք ջարդված ավտոբուս և բարիկադներ։ Նպատակ ունենալով ցրել ջարդարարներին, ցրել հասարակական կարգի հանգարող ուժերին և անձնակազմը առաջ գնալ։ Թե ինչ նկատի ունի ներքին զորքերի հրամանատարի տեղակալը Մաշտոցի պողոտայի վերև ասելով, լրացուցիչ պարզաբանման կարիք ունի, որովհետև ավտոբուս բարիկադը գտնվում էր իր նշած վայրից շուրջ 100-150 մետր հեռավորությամբ, իսկ ցուցարարները բարիկադից անդին։ Ոստիկանական զորքն անարգել շարժվում է դեպի բարիկադ ավտոբուսը։ Մեր զինվաճություններ, պլասմասե վահաններ, ռետինե մահակ և պլասմասե սաղավարտ։ Ինչ են պատրաստվում անել գնդապետ Գեղան Պետրոսյանի պնդմամբ պլաստմասայ սաղավարտ վահաններով և ռետինե մահակներով զինված ոստիկանները? Պարս չէ։ Ակնհայտ է, սակայն, որ հարձակմամբ, ապա կեղծ նահանջով, հնարավոր կլիներ բազմության մի հատվածին տեղափոխել այլ վայր և ստեղծել ցուցարարներ ոստիկանություն բախման պատրանք, ինչից հետո Քոչարյանը դարակից կարող էր հանել պատրաստի հրամանագիրն ու ստորագրել։ Դեպքերը, սակայն, նախատեսվածից մի փոքր այլ կերպ են զարգանում։ Ռուսական դեսպանատան մոտ նռնակի պայթյունից վիրավորվում է ներքին զորքերի կապիտան Համլետ Թադևոսյանը։ Հիմա կտեսնեք այդ պահը։ Ծրագրված նահանջը դառնում է խուճապ, իսկ արտակարգ դրություն հայտարարելու առիթն առավել առարկայական։ Ոստիկանական զորքը նահանջում է մինչև Պրոշյան փողոց, լուսավորիչ Մաշտոց Պարոնյան խաչմերուկը հանձնելով քաղաքապետարանի հրապարակից պոկված ցուցարարներին։ Հաջորդ օրն արդեն պաշտոնական քարոշչամիջոցները հայտարարում են, որ նռնակը նետվել է ցուցարարների կողմից, իսկ կապիտան Համլետ Թադևոսյանը զինվորներին փրկելու համար իր մարմնով անձնազոհաբար ծածկել է այն։ Վարկածն ամրապնդելու համար իշխանությունները պատիվներ են մատուցում զոհված կապիտանին։ Ռոբերտ Քոչարյանն անձամբ է մասնակցում նրա հոգեհանգստին, իսկ հեռուստաընկերությունները հաղորդում են անձնազոհության վկայություններ։ Մենք այդ ժամանակ չէինք կարող պատկերացնել, որ հայ քաղաքացին կարող է նռնակ շպրտի զինվորի վրա։ Որ կապիտան Համլետ Թադևոսյանի մահվան պատճառ դարձած նռնակը չէր կարող նետված լինել ցուցարարների կողմից, ապացուցվում է մի քանի փաստով։ Առաջին, ցուցարարների կողմից նետված նռնակի և գետնի հպման տեղում պետք է փոս առաջանար։ Տեղազնության փաստաթղթերում նման բան արձանագրված չէ։ Երկրորդ, կապիտանի մոտ գտնվող զինվորները չէին կարող միայն բեկորային թեթև վնասվածքներ ստանալ։ Եվ երրորդ, որպես վկա ներգրավված մարդիկ, գոնե պետք է տեսած լինեին պայթյունի պահը։
պայցյուն ես կարող որպես այդպեսին տեսած չունեմ, բայց լսած կլես մի քանի պայցյուն լսել եմ։ Զինվորի դիմասը չեմ ասում տեսել եմ, իսկ եթե վանքները բարձ գցելու ոչ կներ ու զինվորի ոտքերը վնասներ։ Մարտական նռնակի պայթյունն իր մարմնով կասեցրած կապիտանը չէր կարող վիրավորվել եւ մահանալ 6 ժամ անց։ Մասնագետների կարծիքով պայթյունն անմիջապես կխլեր ոչ միայն Համլետ Թադևոսյանի կյանքը, այլև նրա հետ եղած զինվորներից մի քանիսի։ Առեղծվածային այս պայթյունի հանգամանքների բացահայտմանը գուցե օգնել մասնագիտական համակողմանի փորձակնությունը։ Մետաղական բեկուն են, քանակը ես չեմ նշում։ Ինչի՞ չեմ նշում։ Կարո՞ղ է վրիպակ է։ Վրիպակ, եթե վրիպակ են լինում են, կարո՞ղ է։ Այդ, եթե ես ուսանը կարել եմ երեքս բեկուն են։ Բայց վերսություն, այդպիսի վրիպակ լինում է։ Չի լինում։ Հաճախ է ձեզ մոտ լինում, որ չէ վրա։ Քանի բեկորային վնասվածք եք նկատել, դիակը զննում։ Բազմաթիվ։ Բազմաթիվը թիվ ասեմ։ Մոտավորապես չէ, դուք ունեք ձեր եզրակացության մեջ։ Ոչ, 20-30 խմբավորել եք։ Ինչ է կարելի խմբավորել։ Ասենք խմբավորել։ Մոտավորապես 5, մոտավորապես 8 իրավիճակ եք ունեցել։ Դիագի զնուցել մասնակցեք։ Առեղծվածային այս պայթյունի հանգամանքների բացահայտմանը կօգներ նաև կապիտան Համլետ Թադևոսյանի զրահա բաճկոնի զննությունը, կարևորագույն իրեղենապացույց, որն անհետացել էր գործի նյութերից։ Ուրա զրահա բաճկոն։ Ես նոր ասացի չեմ տեսել զրահա բաճկոն։ Ասի՞ մենք Թադևոսյանը սուտ է դրել։ Ես չեմ կարող ասել ինչ ա դրել, ես չեմ տեսել զրահա բաճկոն։ Ոստիկանության քննիչ Արմեն Թադևոսյանը հիվանդանոցից արգրավել է կապիտան Համլետ Թադևոսյանի հագուստը։ Արգրավումից առաջ երկու բուժքույրերի ներկայությամբ զննել է տոպրակի պարունակությունը, որի մեջ վերջինների պնդմամբ եղել է զրահաբաճկոն։ Արմեն Թադևոսյանն արձանագրել է զրահաբաճկոնի առկայությունը։ Չես Թադևոսյանը գրում, ատվել եմ նաև զրահաբաճկոնը։ Քո արձանագրության մեջ արդեն զրահաբաճկոնը կորել է, որը շատ կարևոր ապացուցողական հիմք ունի։ Ուրես կորցրել զրահաբաճկոնը։ Ես զրահաբաճկոնը չեմ տեսել։ Դու ես պատասխանատու ես, գիտեմ ո՞վ է։ Զրահաբաճկոնը ձեր երկուսի առանցքում կորել է։ Հատուկ քնչական ծառայությունում Համլետ Թադևոսյանի հագուստի զննության արձանագրությունը, որի մեջ ի դեպ ոչ մի տեղ չի նշված զոհված կապիտանի անունը, ստորագրել է քննիչ Կարապետ Հովսեփյանը։ Հովսեփյանը սակայն վկայում է, թե ինքը չի զննել հագուստը եւ որ ընդամենը գրագրի դեր է կատարել։ Զննումն իրականում քննիչ Համլետ Տերտերյանն է կատարել, ով իրավասուչ էր։ Իսկ ինչի՞ գերված։ Բասմեք ծանոթացել եմ, նայել եմ։ Ես ասում չեմ ծանոթացել։ Իսկ ինչի՞ չեք ծանոթացել։ Ո՞ւմ շորեն եք զննել։ Պետք է գրվել Համլետ Թադևոսյանը։ Իսկ ինչի՞ չի գրվել։ Օրենքով տենց է, չեն գրել։ Հա, օրենքով ենք ոչ չեն գրել։ Ինչի՞ չեք գրել, ինձ ենք ոչ իմանալ, ես ո՞ւմ շորեն եմ։ Դե իմաստ Համլետ Թադևոսյանի շորեն։ Ապացուցեք։ Դա ապացուցել եմ, որ ինչ բանավոր ասում են, պարզապես գրված չէ։ Այսպես բանավոր էլ քննիչ Համլետ Տերտերյանն ապացուցում է, որ արգրավված հագուստի մեջ զրահաբաճկոն չի եղել։ Եթե եղել, դինը կտեսնի։ Ես ասում եմ եղել է, գրված չէ։ Գրված է։ Հարցի վերջություն, բաճկոնը հնարավոր չի կորել։ Բաճկոնն այո, չէր կարող կորել։ Բաճկոնը կարող էր թաքցվել վերևից իջեցված կարկադրությամբ, որպեսզի հնարավոր չլիներ ապացուցել, որ Համլետ Թադևոսյանն իրականում վիրավորվել է իր մոտ եղած զարյատեսակի նռնակի պայթյունից։ Երբ փաստահավաք խումբը մոտ էր այս տեսակետի ապացուցմանը, ոստիկանության զորքերի նախկին հրամանատար գեներալ լեյտենանտ Գրիգոր Գրիգորյանը հայտարարեց, թե այդ օրերին Մաքսանենք ճանապարհով Հայաստան են բերվել հատուկ միջոցներ, այդ թվում նաև զարյատեսակի նռնակներ։ Դա պիտի հիմք տար մտածելու, թե ցուցարարները ոստիկանների դեմ հատուկ միջոց են կիրառել։ Սակայն ծիծաղելի այս հնարքը հերկվեց անգամ հատուկ քնչական ծառայության կողմից։ Պաշտոնական տեղեկատվության մեջ նշված է, որ Չերոմխա 7-ից մահացել են 3 մարդ։
Եվ 3 հոգի է վիրավորվել են, տեղյակ եք դրա մասին։ Այսինքն 6-ը մարդու ուղիղ նշանառու կրակոցը։ Այո, այդ 6 կրակոցը ձեր հանգավորման արդյունքում կարող են լինել, թե ոչ։ Դժվար, կարող քոչերը։ Չէր կարող։ Չերյոմուխա 7 գազային փամփուշտ նռնակի զոհ են դարձել Տիգրան Խաչատրյանը, Գորգ Լոյանը, Արմեն Ֆարմանյանը, իսկ Արթուր Մուրադյանը, Խաչիկ Դավթյանը և Հովհանես Ասատրյանը ստացել են մարմնական վնասվածքներ։ Գորգ Լոյանը զոհվել է Մաշտոց Պարոնյան լուսավորիչ փողոցների հատման կետում, գետնանցումի վրա։ Խաչատրյանը և Ֆարմանյանը կես ժամ տարբերությամբ զոհվել են Լեո Պարոնյան խաչմերուկում։ Մեկին Չերյոմուխա 7 տեսակի գազային նռնակ փամփուշտները գրակել են համար 1033 զորամասի ենթասպաներ Մկրտիչ Ղարիբյանը 8 հատ, Վարդան Սահակյանը 9 հատ, ինչպես նաև ոստիկանության զորքերի հատուկ նշանակության ջոկատի ենթասպաներ Լևոն Հակոբյանը 20 հատ և Ավետիք Աթաբեկյանը 19 հատ։ Ընդհանուր առմամբ օգտագործվել է 56 հատ Չերյոմուխա 7 տեսակի հատուկ միջոց։ Մենք դա չենք կրակել, որպեսի իշխոր մեկին վնասել, դա ուղակի կրակել է ծայնի համար։ Ծայնի? Այո։ Այն այս ոնց կարա ասենք պատահի, որ մետ հատուկ միջոցներից մարդիկ մահան։ Չեն կարող ասենք։ Ձեր կրակոցի արդյունքում։ Ին։ Վարդան Սահակյանի կրակոցի արդյունքում մարդ վիրավորվել է կամ ասել է։ Ինչ գիտեք։ Գիտեմ։ Որտեղ ենթադրեցիք, որ ձեր կրակոցը հետևանք չի ունեցել։ Որտեղ ենթադրեցիք։ Ընդրանից ենթադրեցիք, որ ասացի նորից, որ ես կրակել եմ պատին կամ բորձուն։ Այդ անկյան տա։ Ուրիշ ինչ կրակոցներ են նրանք։ Ուրեմն երբ որ արդեն եկանք են խաչմերուկի մասը, են լայն տեղը, որ հետ էին քաշվում են, մեկել տեսակ ես Մաշտոցի կողմից էլ են արդեն շպրտում իրեր, ես կրակել եմ այդ Մաշտոցի այդ անկյունում բորձյուր բարձր սենց պատկա և այդ պատի վրա եմ կրակել։ Ականատեսները վկայում են, որ ենթասպա Լևոն Հակոբյանի նկարագրած տեղում Չերյոմուխա 7 փամփուշտ նռնակով վիրավորվել է Գորգ Լոյան։ Կրակեցիք բացվեց։ Հա, 100%-ով գազը թողել են։ Չնայած Լևոն Հակոբյանի 100%-անոց պնդմանը, Գորգ Լոյանի խոցած Չերյոմուխա 7 փամփուշտ նռնակը բացվել է հիվանդանոցում վիրահատության ժամանակ։ Ասի մի կրակեք, նպատակ չկա, ոչ չկա։ Աննպատակ էին կրակել։ Աննպատակ չէ, այնտեղ մարդիկ հավաքված էին, որը գանի հետևում ստորգետնյա անցումներում։ Քանի
Հարվածում էին քարերով, ջարդած ապակիներով։ Չէ, որ դիրահայտորը դրել եք ամենապտանգավորը։ Նախկին խորհրդային միության ներքին գործերի նախարարության 1989 թվականի համար 127 հրամանի համաձայն Չելյոմուխատեսակի հատուկ միջոցներ կիրառողը պարտավոր է ձայնով, այսինքն բարձրախոսով մի քանի անգամ զգուշացնել հատուկ միջոցի կիրառման մասին և պատասխան ռեակցիա արտահայտելու ժամանակ տալ մարդկանց։ Դուք այս կարգը կիրառել եք Մարտինեկյան դեպքերի ժողովի։ Այդ ժամանակ ես այդ կարգը չէի կարա կիրառել, որովհետև ինձ վերև կային ղեկավարներ, որ կարգի այս կետերը դուք չեք պահպանում։ Դե կարգի կետերը ես չէի կարա պահպանել, որովհետև ես դուրս եմ ասում, այնտեղ կային տարբեր ստորաբաժանումներ իրենց հատուկ միջոցներով, ինչքան ես հիշում եմ։ Իսկ ձեր մասին, հա՞, եւ ձեր կողմից ղեկավարող խմբի մասին։ Ես նման առաջադրանք չեմ ստացել։ Սա հատուկ միջոցների կիրառման կարգի միակ հաղթումը չէ։ Լեո Պարոնյան Խաչմերուկում ավտոբուսի ընթացքը կասեցնելու համար հատուկ միջոց է կրակվել մեքենայի դիմապակում, ուղիղ անկյան տակ։ Մեքենայից ոչ շատ հեռու Չելյոմուխա 7 փամփուշտ նռնակով զոհվել է Տիգրան Խաչատրյանը։ Ով է հետ կրակն արձակելում, ատարվել կոնկրետ կրակ արձակելու հրահանգը և ով է դրանքը կատարել անմիջականորեն։ Անմիջականորեն հրամանը ես ստացել եմ շտաբի պետից, իրար հետ էին կանգնած, գեներալ Գրիգորյանն էր կանգնած, որ հրաման տվեցին, ես հրատապեկյան հրամանից կրակի կանգնած այդ մեքենան։ Իսկ դրանից 10 րոպե առաջ նույն տեղում դիպուկահարի կրակոցից սպանվել էր Գրիգոր Գևորգյանը։ Պետքս զոհերի հարազատների փոխարեն ուզում ենք հասկանալ, թե դուք ինչ էիք անում դեռ։ Ինչ որ պետք է, ինչ որ օրենք որ մեզ թույլատրվել են լավ է։ Օրենքով թույլատրվել է մարդկանց վրա կրակել։ Օրենքը կարծացեք ընդդեմ գրա։ Օրենքով մեզ ինչ ձեռնարկել, որ այդ փորձը խապանանեք, խատանեք։ Այսինքն օրենքով գրված է, որ դուք կարա նշանառում մարդկանց սպանեք։ Չելյոմուխա 7-ով։ Չեմ ուզում պատասխանել ձեր հարցին։ Մեր ցարական քննության ուժերի մեջ գրած որ ամեն ինչ եղել է օրենքի սահմաններում։ Ինչ օրենքի։ Դուք ինչ եք արել, ինչ եք գրել, ինչ եք արել, որ այն եղել է օրենքի սահմաններում։ Դե ինչ արել։ Դուք հիմա ընդհանրեն մի լավացնե կար, ինչ արել եք օրենքի սահմաններում։ Նախ ասեք ինչ եք արել։ Եվ կոնկրետ հիմնավոր է, որ այդ մարդկանց այս բարդագծի արդյունքում ես սա եմ արել։ Բայց ինչի՞ պետք է ձեզ ասեմ դա։ Իսկ ինչի՞ պետք է ասեք։ Ինչի՞ պետք է ասեմ։ Ո՞ր դեպքում դրա գրած։ Դուք եկել եք լռել, թե՞։ Այո, ես եկել եմ լռել։ Ինչի մասին է լռում ոստիկանության ներքին զորքերի շտաբի պետ Գեղան Պետրոսյանը։ Ինչ է թաքնված այս լռության տակ։ Ենթեկուզև այն, որ կան բազմաթիվ կորացներ, սուտ է, բացահայտ սուտ է։ Սուտ է, ամենայն պատասխանությամբ հայտարարում եմ, այդ ութն է, եթե կա 9-րդը, թող որևէ մեկը տա ազգանուն, անուն և կոնկրետ հասցե։ Իհարկե, շատ ցանկալի կլիներ, որ զոհերի թիվը մեկով կամ մի քանիսով ավել չլիներ, բայց ականատեսը վկայում է հակառակի մասին։ Բանը դրած գունգունդ թեմա միս է, թե կաղողվեղը։ Մինչ վկայությանն անցնելն արձանագրենք զոհերի մահվան ժամն ու տեղը։ Ոստիկանության զորքերի կապիտան Համլետ Թադևոսյան վիրավորվել է զարյատեսակի նռնակի պայթյունից, Ռուսաստանի դեսպանատնից Մաշտոցի գետնանցում ընկած հատվածում ժամը 21:10։ Գորգ Լոյանը, Տիգրան Խաչատրյանը և Արմեն Ֆարմանյանը զոհվել են Լեո Պարոնյան Խաչմերուկից մինչև Մաշտոց Պարոնյան Լուսավորիչ Խաչմերուկ ընկած հատվածում Չերյոմուխա 7 գազային փամփուշտ նռնակից։ Նույն հատվածում ԱԿՍ տեսակի ավտոմատիկ կրակոցից վիրավորվել և ապրիլի 14-ին հիվանդանոցում մահացել է Սամվել Հարությունյան։ Գրիգոր Գևորգյանը զոհվել է Լեո Պարոնյան Խաչմերուկում դիպուկահարի կրակոցից։ Պատահական տեսախցիկն արձանագրել է այդ պահը։
որոշ ժամանակ անց ցուցարարները անում են Գրիգորի դին։ Հովանես Հովանեսյանը զոհվել է Մաշտոցի պողոտայի դեպի Շուկա տանող հատվածում ԱԿՍ տեսակի ավտոմատի գրակոցից ժամը 22:05-ին։ Դավիթ Պետրոսյանը զոհվել է Պարոնյան փողոցի կրպակների դիմաց Մակարով տիպի ատրճանակի կրակոցի ժամը 22:10։ Զինծառայող Տիգրան Աբգարյանը մահացու վիրավորվել է Լեո փողոցի վրա ժամը 22:25։ Նրանից հետո մարտի 2-ին ժամը 1:30 Մաշտոցի պողոտայի շուկայի մոտ Մակարով տեսակի ատրճանակի գրակոցից զոհվել է Զաքար Հովանեսյանը։ Հիմա տեսնենք, թե ինչ է ասում Չերյոմուխայ 7 փամփուշտ նռնակով վիրավորված 3 անձանցից մեկը՝ Խաչիկ Դավթյանը։ Ինչը վիրավորվել է, կներ մի 25 մետր հեռավորության տղաս պեջակով մեջքիրը բարձրացավ ու ընկավ գետին։ Կրակոցների մոմենտն է։ Որ ընկավ գետին, վազանք։ Վազանք, մինչև մեր հասնելը, այդ տղային արդեն եկալին, դրին մեկինը տեղափոխեցին։ Իսկ ինչ որ հետք էր մարմնի հետք էր գրել։ Այդտեղ արուն էր, պատրոններ ճարեցինք, հետո գետինը գունգունդ թեմա միս էր, թե կաղող ուղեղը չեմ կարա ասեմ, ու անանս մաման դրա ասեմ ես, որ այդ արունը տակը դա բանա, հետ ես ինձ ինձ ուր ինձ իրար գար այդ բանա, այդ մսակումները։ Խաչիկ Դավթյանի նկարագրած հետևանքներն արձանագրել են նաև ԱՄԵԿ Plus հեռուստաընկերության տեսախցիկը։ Մինչդեռ ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողով հրավիրված գլխավոր դատաբժիշկ Շոթ Ավարդանյանն այդ կադրերի առնչությամբ հայտարարում է. Դրանք մարդու մարմնամասեր չէ, այլ խոչկորի մարմնամասեր։ Ոսկորը, այդ ոսկորը, որ կա, դա երիտասարդ խոչկորի է, իսկ լեզուն դա կամ ոչխարի է, կամ հորթի է։ Չերյոմուխայ 7 հատուկ միջոցի կիրառման հարցում ոչ մի մուտք չկա։ Հայտնի են դերակատարները, հայտնի են հրաման տվողները, հայտնի են նաև հրաման տվողներին հրաման տվողները։ Քան այս իշխանությունները կան, մարտի մեկը չի բացահայտվի։ Եվ 10 զոհերից առեսօր ոչ մեկի գործը չի բացահայտվել ու չի էլ բացահայտվելու։ Իսկ ո՞մա պետք որ դա բացահայտվի։ Չի բացահայտվի, այս իշխանության օրոք դա անհնարին է։ Գիտեք ոնց, եթե բացահայտեն, գծիկը քանդվելով կհասնի իր անձ խիպտի բացահայտեն։ Միայն ու միայն իշխանապողությունից հետո։ Ես ամեն օր առավոտյան արթնանում եմ այդ հույսով, ու իմ միակ ցանկությունը առաջին է իշխանապողության, որ սպանությունները բացահայտվի։ Ամենա տարօրինակ ամենաարբարոցը, որ մեզ գալիս են ինագուրացիայի օրը, ասում որ վիճակը ծանր է, միշտ ստաբիլ ծանր էր, թե վիճակը շատ է ծանրացել։ Երևի ինչ որ մեկն ասեց, որ շուտ եք ասում։ Ինագուրացիայի հաջորդ օրը, մի հաջորդ օրը կեսօրին նոր եկան, ասեցին, որ ձեր տղան մահացել է։ Ոստիկանության զորքերի ժամկետային զինծառայող Տիգրան Աբգարյանը, ըստ պաշտոնական տվյալների, արտակարգ դրության հայտարարումից 10 րոպե առաջ արդեն եղել է հիվանդանոցում։ Հրազենային ծանր վնասվածքով նա ապրել է 40 օր և մահացել Սերժ Սարգսյանի երթմնակալության արարողությունից 2 օր անց։ Տիգրանի մայրը կարծում է, որ իր որդու վրա կրակել են Քոչարյանի արած հայտարարությունն արդարացնելու համար։
հայտարարեց, որ մեզնից էլ զոհեր կան, որպեսզի նրա խոսքը ճշտվեր, իմ երեխուն սնայպերը խփեց։ Այս խոսքերը կարելի էր համարել հուսահատության կամ բորբոքված երևակայության արդյունք, եթե չլինեին զինվորի մոր ասածը հաստատող փաստեր։ Նախ իրանք Լեոյի փողոցի վրա էին, Լեոյի փողոցում ոչ մի բան ցուցարար չի եղել, նրանք կանգնած են եղել մենակ զինվորներով, դիմակավոր ինչ-որ աֆիցերներով։ Ցուցարարների ուղղությամբ ձեռնարկված երկրորդ հարձակման ձախողումից հետո ժամը 21:10-ից ոստիկանական զորքերը տեղակայվել են Լեո փողոցում և մնացել մինչև մարտի 2-ի ժամը 2:30-ից, այդ ընթացքում չանելով ոչ մի գործողություն։ Տիգրան Աբգարյանը վիրավորվել է անմիջապես իմ աչքի առաջ, ոնց որ այս կամերան դա դրված։ Այն նկարագրել։ Լեո փողոց, Լեո դեպի Լուսավորիչ փողոցի կողմից Լեո, դեպի Լեո սլեն խաղից մի փոքր Եթները ուսը դալակա է, դալան է տաղանքները։ Այդ խանդից մի պատես տես են մոտավորը։ Այս սվինից է հետիվ։ Հա, սվինից մի քիչ է։ Սվինից շոր է։ Պաշտոնական վարկածով Տիգրան Աբգարյանը սպանվել է անհայտ մեկի կողմից, հերվից արձակված կրակահերթից։ Սակայն փորձաքննությունները բոլոր թերություններով հանդերձ չեն կարողացել շրջանցել այն փաստը, որ Աբգարյանի դիակի պարանոցի հատվածում առկա է մուտքի մեկ անցք և այդ անցքի չափը մի քանի անգամ գերազանցում է գնդակի չափին, ինչը բնորոշ է ընդհուպ կրակոցին։ Տիգրան Աբգարյանը ուրիշտեղ չէր կարա վիրավոր վիճակում կար։ Չէ, մենք փաստեր ունենք, ճշտվելիք փաստեր ունենք, որ Տիգրան Աբգարյանը վիրավորվել է նրա կարևորը։ Աբգարյանի անմիջական ղեկավար, դասակի հրամանատար Գոր Վահրամյանն ասում է, որ զինվորի վիրավորվելու մասին իրեն հայտնել են մինչև Լեոյի փողոցում տեղակայվելը։ Մենք որ թեքվեցինք, արդեն Լեո մի 5-10 մետր խորացանք, սվինից մի քիչ բերել։ Այդտեղ կանգնեցին, ասացին, որ Տիգրանին խփել են։ Դուք միշտ Խաչմերուկը կանգնելը, ասին, որ Տիգրանին խփեցին։ Միշտ դիրքավորվելը։ Միշտ դիրքավորվելը, ինքը Տիգրանը խփած էր, ենթադրում եմ, արդեն ավելի ներքև։ Ոչ Լեոյի հետ Խաչմերուկ։ Չէ, Լեոյի հենց այդ Խաչմերուկում են խփել, դալանի մոտ ասացին, որ խփել։ Դալանի մոտ։ Երիտասարդեր, որը շենքի անդյունից կրակեց մեր զինվորի վրա եւ վիրավորեց զինվորը։ Ինչ հեռանդությունից է տեսել այդ ինքնազինքով զինվածին։ 30-40 մետր։ Նախկին փոխնախարարը հերոստատեսությամբ ասում է, որ ես տեսա, թե ով է կրակել զինվորի վրա։ Ես հրաման եմ տվել այդ կրակող նշանառուի վրա կրակեն, կրակող նշանառուն վիրավորվել է և հետո ամբոխի մեջ կորել։ Զոհված զինծառայողի հոր ասած փոխնախարարը, ոստիկանության զորքերի նախկին հրամանատար, գեներալ լեյտենանտ Գրիգոր Գրիգորյանն է, ով ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողովում 2008 թվականի դեկտեմբերի 12-ին հայտարարել է, թե ինքն է հրամայել կրակել ավտոմատավորի ոտքին, որից հետո վիրավոր ավտոմատավոր նիփր փախել է և նրա ինքնությունը չի պարզվել։ Այսպիսի դեպքեր են ձեր ներկայացում։ Ես ինչ նկարագրեմ, այսպիսի դեպքեր ձեր ներկայացում։ Չէ, ես չեմ տեսել։ Սողացող ավտոմատավոր տեսել ես։ Չէ, չեմ նկատել։ Որ սողակը բռնեիք, չէ՞։ Ես չէ։ Եթե հեռավոր դեպքը 20 մետր է։ Եթե դու կանգնացեիր մարդկանց մոտ, որտեղ նշանառու կար նաև հետը, երևի ոստիկաններ էլ կային, հնարավոր չէր այդ մարդուն բռնել անմիջապես։ Ոչ մի բացահայտելու ձգտում չի եղել, ասենք։ Ոչ մի բացահայտելու ձգտում չի եղել, և ես հիմա էլ այդ ձգտումը չեմ տեսնում ոչ մի ձևի։ Զոհված զինծառայող Տիգրան Աբգարյանի մոր ենթադրությունը, թե Ռոբերտ Քոչարյանի ելույթը ոստիկանության շարքերում նոր զոհ ավելացնելու ազդանշան է եղել, հաստատվում է հենց իր Քոչարյանի հետևյալ խոսքով։ Այդ կրակոցները արվում էր մի իրավիճակում, երբ կրակողի հետևում կային նաև այլ ցուցարարներ, որոնք զենք չեն կրում, կրակողը այ մեքենա հետևից դուրս էր գալիս կրակում զինվորների վրա և թաքնվում մեքենայի հետևից և իր վրա կրակելը կնշանակեր նաև զոհեր
այն մարդկանց կազմում, ովքեր առանձինք են։ Սա կոնկրետ դեպքն է, որը ուղղակի շատ տհաճ տպավորություն թողեց։ Նույն ելույթում Ռոբերտ Քոչարյանը խոսում է նաև խանութների թալանի մասին, մինչդեռ թալանը սկսվելու էր ելույթից կես ժամ անց և տեղի էր ունենալու հանրահայտ օլիգարխ Սամվել Ալեքսանյանին պատկանող Երևան Սիթի և ըստ որոշ տեղեկությունների հենց իր Քոչարյանի որդուն պատկանող Ռոբերտո խանութներում։ Եթե մենք ճարտում ենք դիտավորյալ խանութները, ինչու Զենքի խանութը չէին ճարտում, երբ պիտի Զենքը վերցնենք, կռվենք իշխանության դեմ, եթե նրանք դարկամաները, ինչու ապտեկաները չէին ճարտում։ Երևան Սիթից և Ռոբերտոից բացի Մաշտոցի պողոտայի այդ հատվածում գտնվող ոչ մի խանութ չի թալանվել։ Իսկ հետագայում թալանի համար պատասխանատվության չի կանչվել գետ մեկ մարդ, որը փոքրիկ կապ կունենար շարժման հետ։ Այդպես բան լսիրեցին, թե ժեշտից բանկը, որ բան ուշկես, ասել ոգելից կար մեջս գացի, բայց քաղցր էր այդպես։ Այդպես դի խմեցի բան, էլի ոնց էր… Թալանին մասնակցելու կասկածանքով բերման ենթարկված Գրիգոր Բարսեղյանը, որին ստիպել էին խոսել տեսախցիկի առջև, դեպքի վայրում հայտնվել էր պատահաբար, իսկ հայտնվելու նրա նշած ժամին թալանն արդեն ավարտված էր։ Ինչ են պրոսպեկտի կողմ, երևի արդեն կլներ երկուսի կողմերը, երկուսը կլներ, մեքենաներ էր բաժար տված, շուր տված, ժողովուրդը արդեն բանը խառնված իրար, գորոց գոչոց, որ մտեք խանութները, բան ջարդեք, բան ձեր ուզած տանեք, հետո տես մի խումբ մարդիկ էին, բա գերեք խմեք էս եղածը, սի հարուսների խանութը մեկա, իրանց ինչ էսօր, իրանք ինչ էլ ուզում ալնի, իրանց բան չինի, մինուշ չինի։ Իսկ թալանի մասնակից Արմեն Աբելյանի ցուցմունքին անդրադառնալուց առաջ արժե լսել մի հատված Հանրապետության դատախազ Աղվան Հովսեփյանի ասուլիսից և տեսնել դրանց նմանությունը։ Ելույթներում ասել են տարբեր բաներ, բեմահարթակից, ներքին կարգով տվել լրիվայլ ցուցումներ, զինել մահակներով, երկաթյա ձողերով, ինչպես ասացի, հրազենով, ունենք ցուցմունքներ այն մասին, որ ներքին կարգով ասվել է, իշխանությունը գրավելու ենք, ինչ գնով էլ որ լինի։ Դա ասում է ցուցարարների մեջ գնալ, տենամ ինչա, ընդք ինչա կատարվում։ Տեսա, ընդք բաժանում են հեղուկներ, ինչ-որ տաբլետկեք, ասում են խմեք, ժողովրդին չեք վախենա։ Դրանից հետո բաժանեցին այդ երկաթները, մահակները, ու ասացին, որ Լևոնը պետք է ղեկավար է, սա ունեցվածքը մերն ալնելու։ Սկսան ջարդու խուրդանել խանութը։ Որ խանութների թալանը սկսվել է Ռոբերտ Քոչարյանի ուղակի կամ անուղակի հրահանգով, որ կազմակերպված է եղել նախապես և որ դրան բացառապես սադրիչներ են մասնակցել, հաստատվում է երեք փաստով։ Քրեական գործի նյութերից տեղեկանում ենք, որ թալանված խանութները նկարահանվել են 16 հսկիչ տեսախցիկներով, որոնց արձանագրումները սակայն այդպես էլ չեն հայտնաբերվում և չեն դառնում քննության առարկա։ Թալանի համար դատապարտվածները դատարանում խոստովանում են, որ ընտրությունների ժամանակ եղել են Սերժ Սարգսյանի վստահված անձինք։ Կարճ ժամանակ անց Սերժ Սարգսյանը նրանց ներում է շնորում, պատրանք ստեղծելով, թե կատարում է Եվրախորհրդի պահանջը ազատել քաղբանդարկյալներին։ Ոստիկանության հետ
կարողանում են լիովին վերահսկել իրադրությունը մայրաքաղաքում և տիրում է կայունություն։ Թեև իշխանության ներկայացուցիչները պնդում են, թե բանակը ներգրավվել է միայն արտակարգ դրության հայտարարումից հետո, ինչը ևս սահմանադրության և պաշտպանության մասին օրենքի կոպիտ խախտում է, բայց կան հակառակն ապացուցող տեսակություններ։ Մարտի 1-ից 3-ը մայրաքաղաքի կենտրոնում նկատված ՊՆ համարանիշներով բեռնատար մեքենաներն ըստ բանակի և ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաների ծառայել են մեկ նպատակի՝ տեղափոխել ոստիկանական զորքերը։ Այո, ես եմ տվել разрешение начальнику главного штаба, чтобы оказать содействие автомобильным транспортом ոստիկանության։ Իս կարողության որ դուրս եկա ջոկատը պաշտպանության նախարարության մեքենաներով դուրս եկա, թե ավտոբուսով։ Մեր սատկոներով եք դուրս եկա։ Ձեր սատկոներ։ Քանի սատկոներ։ 3։ Պաշտպանության նախարարության մեքենաները նստեցիք։ Ոչ։ Ասում եմ, բանի կարուսներով տեղափոխվում եք։ Ոստիկանական զորքերի որևէ պաշտոնյա չի հաստատում պաշտպանության նախարարության մեքենաներից օգտվելու փաստը։ Հակառակը, կան նկարահանումներ, որոնցում պարզ երևում են կանաչ դարչնագույն համազգեստով մարդիկ, որոնց դժվար է շփոթել ոստիկանական զորքերի ծառայողների հետ։ Ձեզ զեկուցել են, որ բանակի ստորաբաժանումներ, ինչ ստորաբաժանումներ, ասենք զինվորական ոստիկանություն, հա, ծառայության օդանում հանրապետության հրապարակում։ Ու ինչ չի պետք է տանել, ոստիկանության պարտականություններն է, որպեսի քաղաք Երևանում կոմենդանտական սուժբ։ Զինվորական ոստիկանության մասին օրենքում է պիսի կետ կա, որ զինվորական ոստիկանությունը պետք է պիսի գործառույթների։ Ինչ գործառույթների մասին։ Ծառայություն տանի հասարակական կարգեր կապված։ Զինվորական ոստիկանությունը կոմենդանտական սուժբ նիսյո սուժբու սատվեստիստան կոմենդանտական սուժբ։ Դու գիտեիք, որ կառավարության շենքի դեմ զինվորական ոստիկանությունը։ Ինչու՞ կառավարության շենքի դեմ, միայն, ինչու՞։ Ինչու միայն կարողջա շենք, ամբողջ քաղաք հայտ փաստում է, դրա համար դա է հարցը։ Այսինքն դուք գտնում եք, որ զինվորական ոստիկանությունը Բերդեմ իր մարտական մեքենաներով պետք է ծառայություն տանել կարողջա շենքի դեմ։ Ո՞վ է ասում, որ Բերդեմներով կարողջա շենքի դեմ։ Ես չեմ տեսել։ Դու տեսել ես, չեմ տեսել։ Դուք չեք տեսել։ Չէ։ Բանակի ներկայությունը մայրաքաղաքում այնքան ակնհայտ էր, որ իշխանությունները ստիպված փոխում են մարտավարությունը, հանկարծ հիշելով 18 հոգանոց մի խմբի մասին, որը ղեկավարել է ոստիկանության զորքերի օպերատիվ բաժնի պետ գնդապետ Արթուր Դաստակովը։ Նա վկայել է, որ իր խմբի անդամները եղել են կառավարության շենքի մոտ, գրել զինվորական կանաչ դարչնագույն համազգեստ և զինված են եղել ավտոմատներով։ Զենքը տղաները 18 հոգին երբ ստացան։ Եթե մենք ասկեսես գնացի։ Դուք զենքը բաժանել եք պաստորեն այդտեղ։ Կառավարության շենքի դեմ։ Այո, ընդեն եմ բաժանել։ Ինչ բերեցիք այդտենց, ինչ մեքենայով տարաք զենքը։ Վազ 25011։ Այսինքն բոլոր 18 ավտոմատները դուք եք ստացել։ Այո, ես եմ ստացել։ Այսինքն մատյանում դուք ստորագրել եք 18 հոգու փոխարեն ստացել եք։ Ավտոմատն այդ ուժը ես, սյո ես։ Անհատական ոչ մեկի չի։ Անհատական չէ։ Հետո ես բերել բաժանել եմ։ Բերել բաժանել։ Այո։ Թե որ ավտոմատում տվեցիք, դեռ չի։ Չէ, դա արդեն չերևաց։ Դրանց վաստից ես ծախտել եմ։ Ձեր պրակտիկայում շատ է այդպես եղել, որ դենց ավտոմատը բագաժնիկով տարել են և սենց զենքերը ոնց պատայում տվապտայի տվել են։ Նաշիտ պրի մասը բիսպայատվեք Ֆերգանի են։ Ֆերգանան դիրմիքով Հայաստանի մասին ախոսում։ Հայաստանի մասին ես։ Ձեր պրակտիկայում և հրամաններով այդպես շատ է, որ դուք մեքենայի բագաժնիկով ավտոմատները բերեք և բաժանեք փողոցում։ Հա։ Հա, այդպիսի բան եղել է։ Այդպիսի բան դա եմ ինչ եղել է, էլավ։ Ռազմամթերի սպասել է։ Ռազմամթեր։ Հա, եղել է։ Ինչ քաղաք, ինչ տեսակ։ 4 մագազին։ Ավտոմատին 4 մագազին։ Այո։ Ինչ պամպուշներով է սխալվում։ Սովորական պամպուշ։ Մարտական։ Սովորական պամպուշը ո՞ն է։ Ասում եմ, մարտական է։ Հա, մարտական։ Շատ լավ։ Յուրաքանչյուր ավտոմատի հետ միասին 4 մագազին մարտական։ Հա։ Այդ ցերեկ ինչ է, որ այդ քննի առաջացա, որ ձեզ զինեն, որտեղ ինչ եղավ, մենք չենք։ Բան քոչեր են։ Ես չգիտեմ, թե ինչ է եղել, ես հրամանը ստացել եմ, ես հրամանը կատարել եմ, զինել ու պահպանել կառավարության շենքը։ Всё։ Это моя задача, это моя функция. А на остальное я չխտկեցի։ Բանակի մասնակցությունը սրանով չժխտվեց։ Փոխարենը առաջ եկան նոր հարցեր։ Ժամը 1-ին Դաստակովի խմբին զինվելու հրաման կարող էր տալ
ոստիկանության զորքերի շտաբի պետ գնդապետ Կեղան Պետրոսյանը։ Նա այդպիսի հրաման չէր տվել։ Կեղան Պետրոսյանը ժամը 6-ին հրազենով և մարտական փամփուշտներով զինվելու հրաման էր տվել հատուկ նշանակության ջոկատին, որը կրում էր ոստիկանական համազգեստ։ 16 հոգուն իշխանություն է 4-4 մագազին բանդեր ծրեց, մարդական։ 4-4 120 ասինք հատը 120 ինչից ելնելով դու որոշեցի ուրեմն քանակը և փամփուշտների տեսակը։ Ուրեմն բանակում ես ձեր բանգործում։ Եթե հրամանատարը որոշում ընդունեց, ինձ ասում է, երիշում։ Եթե հավատանք ոստիկանության զորքերի շտաբի պետին, դաստակովի խումբը գոյություն չի ունեցել և հորինվել է բանակի մասնակցության հիմնավոր փաստերը կոչելու համար։ Բայց սա դեռ ամբողջը չէ։ Երիտասարդն, ով օրը ցերեկով զինվում է, ճամբարակի Ն զորամասի պայմանագրային զինծառայող Արթուր Անդրեասյանն է։ Իր ասելով, նա մարտի 1-ին զիլ բեռնատար մեքենայով Երևան է եկել ոստիկանության ավտոտրանսպորտով աջակցելու ծրագրի շրջանակում։ Փորձենք հասկանալ, քննությունն արդյոք անդրադարձել է այս դրվագին։ Քեզ դատախազությունը արձակվել է։ Ոչ, երբ են արձակվել։ Ոչ, չեն արձակվել։ Ոչ։ Քաղաքացիական համազգեստով ծառայություն տանելը նա բացատրում է ճամբարակից Երևան գալու իր ղեկավարների հապշտապ որոշմամբ, իսկ զենքի հետ ունեցած առնչությունից չի հրաժարվում։ Դու այդ օրը ավտոմատ բռնելես։ Այո, բայց իմ է ավտոմատը չի։ Ո՞ւմ ավտոմատ։ Սարբեկյան վահանի։ Այդ ավտոմատը ի՞նչ ավտոմատ կոչվի։ Մեքենայից որի չանք։ Հա։ Դե իր վարորդն է։ Սիգարետ չունենք, եթե չկեն ճանապարհից չտանենք վերցնենք։ Ասա Սարբեկյանը զենքը վստահեց քեզ, ի՞նչ գնաս պապիրոս։ Ասաց 5 րոպե, այո։ Չեն կարող դու գնալ սիգարետ առնել։ Դե ինքը ասաց հաստեմ դառնում։ Իս Սարբեկյան իրան ու՞մ է զենքը։ Վերևի չու։ Իզուլյանը զենքը հիմնականը ոչ, չունեմ իրավունք։ Իսկ այդ զենքը փորձակնություն անցել է։ Ո՞ր զենք։ Այդ զենքը որ ձեռքն է հայտնվել, որը դու իրավունք չունես վերցնել։ Քեզանից արգելել է զենքը, փորձակնություն անցել է, կրակել է զենքից։ Այդ զենքի իմանով չի զենքը վերցնել։ Եթե անգամ ընդունենք, որ ՊՆ պետ համարանիշով մեքենաները շատ հեռավոր շրջաններից Երևան են եկել ոստիկանությանն օգնելու համար, եթե մեծ վերապահումով ընդունենք, որ մեքենայի ավակ սպան վարորդին ծխախոտի ուղարկելու փոխարեն ինքն է գնացել, զենքը ապօրինաբար հանձնելով ուրիշի, եթե հավատանք, որ մարդատար մեքենայի բագաժնիկից զենք ստացած 18 հոգին չորսական պահունակ մարտական փամփուշտով պահպանել են կառավարության շենքը, միևնույնն է, փաստերը վկայում են, որ արտակարգ դրությունը նախապես ծրագրված էր և հայտարարվելու էր անկախ իրադարձությունների զարգացումից։ Ռոյթեր գործակալության տեսախցիկը նկարահանել է բանակի BMP-ների մուտքը Երևան։ Որպեսզի ենթադրենք, նոյեմբերյանից BMP-ն գա հասնելուց հարկավոր 3-4 ժամ։ Ինչքան ժամանակ պետք է ունենա հասնելը։ Դաստատեշն ու լինի, надо посчитать сколько километров и гараж. Если эти БМП-ները լինեն Երևանում յետադրենք ժամը 1:00-ից, դա նշանակում է իրենք նախորոք են զորամասին։ Լուսինը լքել։ Ну դուրս եկի։ Вы что, мне дурс եկել, я сосаци вот. Здорово подаю, вот были они на учениях здесь каких-то подразделений поднимали на учениях. Յետադրենք զորամասին։ Դուրս եկա։ 7 ժամ արդյունավետ պետք է որ հասնային այստեղ եւ եթե Для чего? Чем обладал Булгарой Патаи, я же монак, это ханышко же монак, что ноемберианец, БМП я екели здесь. Чем король Патаи? Айспес, марти мекин жама 16:09, Պաշտպանության նախարարության ստորաբաժանումներն իրենց տեխնիկայով տեղակայվում են Հանրապետության հրապարակում։ Ժամը 16:11, բանակի ստորաբաժանումներն արդեն տեղակայված են Տիգրան Մեծ Պողոտայի վրա գտնվող շուկայի դիմաց։ Ժամը 16:27, Մելիք Ադամյան փողոցում բանակի ստորաբաժանումները զինվում են ինքնաձիգներով։ Ժամը 18:14, Հանրապետության հրապարակ են բերվում նոր ստորաբաժանումներ։ Նշված ժամերին արտակարգ դրություն դեռ չկար։
իսկ զինվորական շքերթ մայրաքաղաքում նախատեսված չէր։ Արտակարգ իրավիճակը որ աբյավել են կորոդի Երևան ի վազմոժնը նա ոստիկանության պաշտպանության նախարարություն, ինչը Հարությունյանը պետք է պետով գնար արտակարգ իրավիճակի հարցում։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության 8-րդ հոդվածի 2-րդ կետով զինված ուժերի վրա է դրվում երկրի պաշտպանության, անվտանգության, տարածքային ամբողջականության և սահմանների անձեռնմխելիության ապահովումը։ Հստակ գրված է, որ զինված ուժերը քաղաքական հարցերում պահպանում են չեզոքություն և գտնվում են քաղաքացիական վերահսկողության ներքո։ Նորից եմ վերադառնում եմ հարցին, հնարավոր է, չտո ես указ президента о введении чрезвычайного положения в городе Ереван и возложении выполнения мероприятий по чрезвычайной ситуации. Արտակարգ դրության ժամանակ привлечение подразделения Министерства обороны для охраны особо важных. Նախագահը հրաման տվել էր, բայց ավելի վաղ։ Փետրվարի 23-ին պաշտպանության նախարար Միքայել Հարությունյանը հայտարարում էր, որ բանակն ունի իր գործառույթը։ Բանակը քաղաքականությամբ չի զբաղվում։ Նույն օրը հանդիպելով բանակի հրամանատարական կազմին, Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը քննարկում են երկրում ստեղծված քաղաքական իրավիճակը։ Նույն օրը Միքայել Հարությունյանը ստորագրում է համար 0038 հրամանը, բանակը կազմակերպված կերպով ներքաշելով քաղաքական գործընթացների մեջ։ Սահմանադրության բանակի օգտագործումը ներքին կյանքում կարելի է ուտ պատպիսում ուտած պրեզիդենտը ավիդին չվիճայնը положение գորոդը Երևան և այդում положение մայն տեստորը։ Զինվորներ, սպաններ, գեներալներ, Սահմանադրության և համապատասխան օրենքների որևէ կետ նախագահին լիազորություն չի տալիս բանակն օգտագործելու արտակարգ դրության ժամանակ։ Նախագահը կարող է հայտարարել ռազմական դրություն և օգտագործել զինված ուժերը միայն հանրապետության վրա զինված հարձակման, դրա անմիջական վտանգի առկայության կամ պատերազմ հայտարարվելու դեպքում։ Ամսի 1-ին ռազմական դրություն հայտարարված է, թե ոչ։ Ոչ, բայց մի բան եմ ուզում ասել, այդ հարցը ինչու եք ինձ տալիս։ Ես ուզում եմ հասկանում, ինչու եք այդ հարցը ինձ տալիս։ Դուք եք եղել պաշտպանության նախարար։ Ես պաշտպանության նախարար եմ եղել, ես գերագույն գլխավոր հրամանատարի, ես չեմ քննարկել այստեղ գլխավոր հրամանատարի իրավունքն է դրսերում շները, ինչի եք այդ հարցը տալիս։ Այդ հարցը ինչու եք ինձ տալիս։ Այդ հարցը պետք է ձեզ չտալու։ Իհարկե չէ։ Ինչ խնդիր էր լուծում բանակը։ Ռազմավարական ինչ գործառույթ ունեին այդ օրը Երևանում տեղակայված ստորաբաժանումները։ Կարող է տարօրինակ թվալ, ոչ մի։ Բանակն ընդամենը ապահովում էր քրեական հրոսակների թիկունքը։ Մարտի 1-ից ամիսներ անց հայտնվում է մի փաստաթուղթ, որը հաստատում է զինվորական համազգեստի տակ թաքնված հրոսակների գոյությունը։ Հրոսակներին հավաքագրել էին Սերժ Սարգսյանի թիկնազորի պետ Վաչիկ Ղազարյանը, փոխվարչապետ Հովիկ Աբրահամյանը, օլիգարխներ Գագիկ Ծառուկյանը և Սամվել Ալեքսանյանը, պատգամավորներ Լևոն Սարգսյանը և Առաքել Մովսիսյանը, Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանը, կենտրոնի թաղապետ Գագիկ Բեկլարյանը և Էրեբունու թաղապետ Մհեր Սեթրակյանը։ Փաստաթուղթը ստուգելու ուղղությամբ բոլոր ջանքերն անցնում են ապարդյուն։ Ոչ ոք չի հերքում։ Ոչ ոք չի ասում, խնդրեմ, ստուգեք։ Պարզապես փակում են դռները։
Իսկ Սերժ Սարգսյանը որոշում է, որ այլևս կարիք չկա փորփրելու մարտի մեկը. Կարող էին այլ ընթացք ունենալ 2008-ի հետընտրական իրադարձությունները. Սկար! Կարելի էր խուսափել մարտի մեկից. Հնարավոր էր հաղթահարել ներքաղաքական ճգնաժամն առանց զոհերի և վիրավորների. Ոչ. Իշխանությունները պետք է ամեն ինչ անեին, որպեսզի սահմանադրական դատարանը չկաշկանդվեր ընտրակեղծարարության ծանրակշիռ փաստերից և հրապարակում կանգնած ձայնի իր իրավունքը պաշտպանող ժողովրդի ճնշումից. Սերժ Սարգսյանը պետք է նախագահ դառնար ամեն գնով. Ուզում եմ հավաստիացնել մեր ժողովրդին, որ ամեն ինչ անելու է, որպեսզի Երևան գան մասսայական անկարգության կազմակերպիչներն ու մասնակիցները։ Անկախ նախկինում գրաված դիրքից, անկախ այսօրվա ունեցած պաշտոններից և անկախ մեղքի չափից, նրանք բոլորը պետք է կանգնեն դատարանի առջև և մենք մեկը միշտ պետք է վերջ տանք Հայաստանում այսպիսի փորձերի։ թվականի մայիսին մարտի 1-ի իրադարձություններն ուսումնասիրող ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողովում նախկին ոստիկանապետ Հայկ Հարությունյանը իր կամքից անկախ բացահայտում է, որ ընտրություններից հետո ժողովրդի բողոքը լրացնելու նպատակով ստեղծվել է հատուկ շտաբ։ Անօրինական այս կազմավորումը ղեկավարել է Ռոբերտ Քոչարյան, անդամներ են եղել այն ժամանակ վարչապետ Սերժ Սարգսյանը, ազգային անվտանգության ծառայության տնօրեն Գորիկ Հակոբյանը, ոստիկանապետ Հայկ Հարությունյանը, պաշտպանության նախարար Միքայել Հարությունյանը, գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը, արտաքին գործերի նախարար Վարդան Օսկանյանը, ազգային ժողովի նախագահ Տիգրան Թորոսյանը, փոխվարչապետ Հովիկ Աբրահամյանը, Ռոբերտ Քոչարյանի աշխատակազմի ղեկավար Արմեն Գևորգյանը։ Ահա ոչ լրիվ ցանկն այն մարդկանց, ովքեր 2008 թվականին դեռևս ընտրությունների արդյունքների վիճարկման ընթացքում ռազմական միջամտությամբ յուրացրել են պետական իշխանությունը։ Նրանք մեր աչքերում իրենց վերջը զգացին, ութալով փնտրեցին փրկության ճամփաներ, նրանք մեր ընթացքին ենք պատեր կանգնեցին, կապեցին սևակնած շղթաներ, կապեցին հուսած շղթաներ, բայց մենք ժպտում ենք։ Ռեգնում գործակալություն, Մարինա Բրուտան, պարոն նախագահ, ձեր ընտրվելու դեպքում ներո առողջություն, շնորհակալություն։ Ամեկ պլուսը եստեղ աշխատում է, կամերաներով նկարում է։ Դես միանգամից մի արձակվեք, միակ հեռուստաընկերությունն է, որ է մեզ համար, մեզ հետ միասին աշխատում է, մի նեղացրեք։ Այս լավ տեղենա, նայեք, նայեք։ Սնե շուտով պարվելու աշխարին, գարունը դարնալու է իր տեղը շուտով, այս խութերն էլ անցած կայլելու են կրկին, մեր հանդարձ լուսավոր ժպիտով։